Եթե դու ուզում ես ունենալ փող, դու պետք է երգես ռաբիզ։ Այն ամենը, որը քեզ համար չի, կլինի ընկեր, իրավիճակ, գործ, Աստված, այնքան սիրուն ձևով է հեռացնում քո կյանքից։ Նորմալ կնոջ կողքին, կայացած կնոջ կողքին, ասելիք ունեցող կնոջ կողքին, նույն տիպի տղամարդ է պետք։ Ռուսաստանը քեզ պիտի նկատեր։ Իմ աղջիկակերը տվել եմ, հա, հիշեցի։ Ինչ լավնա։ Վայ, ուտեմ ես իրան, ինքը իմ երեխան է։ Կայացած մարդուն գնահատական է տալիս մի երկչուհի, որը դեռ կայանալու ճանապարհ ունի։ Մարդ, ով կիսատ է ամեն ինչում, ես չեմ ընդունում։ Նախանց տղամարդուց վատ բան այս աշխարհում չկա։ Բայց ես ցավով եմ ասում, որ ես սիրում եմ խոհանոցը, ես ծրվում եմ, ռելաքսիմ եմ, երբ ես պատրաստում եմ, ես հանգստանում եմ։ Իսկ ես ունեմ ընկերուհի, որ ասում է, ատելով ատում եմ խոհանոցը, դա տեսակ է, մարդկա սիրում է, մարդկա չի սիրում։ Տան հետ կապված մենակ չեմ սիրում շոր ծալել։ Ոյ, ոյ, դա ամենաահավոր բան, շոր ծալելու հետ սեր չեմ, բայց արդյոք սիրում եմ անել։ Այդ զսպող հանգամանքը դա Աստծո երկխոսությունն է։ Անընդհատ իմ աղոթքներում խնդրում եմ, որ իմ ուղեղը չմթագնի այդ հաջողության էմոցիաների տակ։ Որտեղ հերոստատեսությունը կամ ռադիոն դավաճանեց իր սկզբունքների։ Բոլորիս կյանքում գրեթե վստահ եմ, որ կան այսպիսի սուբյեկտներ, որոնց դու ստիպված ես լինում ասել ցտեսություն։ Շատ հասարակ սովորական հայկական ընտանիքի աղջիկ եմ ու երբևէ չեմ ամաչել ասել դա։ Այսինքն բլոգերը դա առանձին մասնագիտություն է այսօր, բավականին լուրջ։ Ճիշտ է, սպես ինձ համար համենայն դեպս արվեստագետներ սկսել են այդ տեսակ մարդկանց այլևս լուրջ չվերաբերվել։ Ինչու՞ մերոնք չեն նկատում տաղանդներին։ Ես որ շատ խնդրեմ, կարելի է ես այս հարցին չպատասխանեմ։ Միանշանակ, վերջին հարցը ամենակարևոր հարցերից մեկն է, որին հաստատ դու սպասել ես։ Օ՜։ Օ՜։ Տարվա բոլոր եղանակներին հրավիրում ենք ձեզ Գարիկի մոտ։ Հարմարավետ և շքեղ առանձնատաներ նախատեսված մինչև 20 հոգու համար։ Ստուգեք առաջիկա հասանելի օրերը, այցելելով garikimot.com։ Տեղերն ամրագրեք նախապես։ Լիարժեք հանգիստ բնության գրկում։ Գարիկի մոտ, արժանացեք արքայական հանգստի։Սիրով ողջունում եմ նրանց, ովքեր հետևում են մեր ընթացքին, շնորհակալություն, որ բաժանորդագրվում եք։ Հարգելի բարեկամներ, այսօր պատիվ ունեմ ձեզ ներկայացնելու, երևի թե պետք է ասեմ, իմ սիրելի երգչուհիներից մեկին, ով ինձ համար անցյալ տարվանից բացահայտում էր։ Ավելի մանրամասն կխոսենք այս թեմայով, թե ինչու անցյալ տարվանից։ Սյուզաննա Մելքոնյանն է իմ հյուրը։ Սյուզաննա ջան, բարի օր։ Ողջույն, ողջույն Դավիթ ջան։ Ոնց եք։ Հոյակապ, ձեր էներգիան շատ լավն է իրականում։ Շնորհակալ եմ շատ։ Հիմա բացենք փակագծերը մեր հետևորդների եւ հեռուստադիտողների համար։ Անցյալ տարի մենք ծանոթացանք եւ չհասցրեցինք համատեղ ինչ որ հետաքրքիր նախաձեռնություններով հանդես գալ։ Կարճ ժամանակով ես իհարկե այցելեցի Հայաստան, ցնցված եւ տպավորված էի բարիբուն իմաստով ու եւս մեկ անգամ խորը հպարտություն ապրեցի, մեծ հպարտություն ապրեցի մեր հայ արտիստներով, մասնավորապես քո դեպքում, բենդի հետ երգելու պարագայում, հետո բնականաբար անմիջապես գնացի, սովորաբար ոնց աչի հերոստատեսությամբ են մարդկանց ճանաչում, իմ մոտ եղավ հակառակը, ես ճանաչեցի քեզ այսպես շփումով, եւ իհարկե մեծ ցանկություն ունեցա, որպիսի քո արվեստով, քո երգով, քո մշակույթով դու նաեւ ուրախացնես Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայերին, նրանք հաստատ դրա կարիքն ունեն, հավատացնում եմ, որքան էլ հայկական այնտեղ տարածված լինի, որքան էլ ամերիկանը տարածված լինի, բայց ամենը մեկ մարդու եւ մեկ բենդի տեսքով այսօր ցավոք սրտի հազվադեպ ես հանդիպում։ Ինչ լավ խոսքեր։ Այսօր սա մեսեջ էր, մտածիր այդ ուղղությամբ, որ հետաքրքիր ծրագիր կազմվի, գուցե եւ այնպես ստացվի, որ հետաքրքիր համերգային ծրագրով նաեւ հյուրախաղերով հանդես գաս։ Ես գիտեմ, որ Ամերիկայի մասին մտածում ես, որ կարող է Ամերիկա բնակ հայությունը մի քիչ ճիշտ չընկալեն քո ժանրը, չէ՞, բայց հավատացում այդպես չէ, որովհետև շատ հետաքրքիր է այդ երկիրը այն առումով, որ յուրաքանչյուր մարդ ունի իր երաժշտական նախասիրությունը եւ բարձրակարգ երաժշտության սիրահարներ հաստատ կան։ Նրանք, ովքեր հետևում են, նրանք, ովքեր գիտեն եւ նրանք, ովքեր առիթ են մանգալից որակյալ համերգներ նայելու եւ վայելելու։ Շնորհակալ եմ։ Այսօր մենք ունենք շատ հետաքրքիր ձևաչափով նախագիծ, որը երևի թե տարբերվում է իր անկեղծությամբ առաջին հորիզոնական եւ թեմատիկայով, այսինքն նախապես ընտրված են 7
հիմնական հարցեր, որոնք բնականաբար ճյուղավորվելու են։ Հարցերը ընտրված են ինդիվիդուալ, պիտի ասեմ, անհատական հարցեր են, նրանք մարդկային կյանքի մասին է բնականաբար, մարդկային հաջողությունների մասին, իսկ գլխավոր թեման մեր այսօրվա հաջողակ լինելու քո բանաձևը։ Օ, քեզ հաջողակ համարում ես։ Անհամեստություն չլինի, բայց այո, որովհետև իմ կյանքում եղել են շատ դեպքեր, դրվագներ, որոնք ցույց են տվել, որ իսկապես Աստված սիրում է ինձ ու այդ հաջողությունը տալիս է։ Այո, համարում եմ, այո։ Ու ամեն անգամ այդ հաջողության հետ բախվելիս եւ երջանիկ եմ ինձ զգում, եւ լավ, միանշանակ, դա ավելի քան նորմալ է։ Բայց միևնույն ժամանակ կա մի տեսակ վախ։ Ասեմ ինչու։ Այնքան շատ է ու մեծ է պատասխանատվությունը, որ այդ բնականոն վախի նշույլներն են առաջանում, որ այ այս հաջողությունից հետո, այս հաջողությունը սրանից հետո, սա միշտ այդպես հոգեբանական տեսանկյունից խորանում եմ ու մտածում ու շատ եմ զրուցում Աստծո հետ։ Ես իրականում շատ աստվածավախ մարդ եմ։ Աստվածավախ, թե աստվածապաշտ։ Եվ։ Եվ ինչու ասացի աստվածավախ, բացատրեմ։ Անընդհատ իմ աղոթքներում խնդրում եմ, որ իմ ուղեղը չմթագնի այդ հաջողության էմոցիաների տակ, հա, երևի հասկանում եք ինչի մասին եմ խոսում, որովհետև երբ մարդը իսկապես լինում է հաջողակ իր բնույթով, դա ինձ համար առաջին հերթին խառնվածք է։ Եթե դու քո ներսում չունես հաջողակ լինելու այդ նշույլները, դու չես հասնում դրան։ Հա, այսինքն ինքդ քեզ հավատալ, ապագայի պլաններ կազմել, ամեն քայլով աշխատել դրա վրա, սա առանձին բան է, քիչ հետո կանդրադառնամ։ Անընդհատ ես իմ աղոթքներում խնդրում եմ Աստծուն, որ ինձ ետ պահի այդ մթագնելու ուղեղի հատկությունից, որովհետև դա երբեմն լինում է նաև այնպես, որ դու չես հասկանում, չես գիտակցում, որովհետև դու այդ հաջողությունների, էմոցիաների տակ իսկապես կարող ես անջատվել։ Դրա համար վախենում եմ ես այդ երևույթից։ Ես սիրեցի այս նախագիծը մի պարզ պատճառով, որ այս հիմնական 7 հարցերի մեջ, որոնց մենք կանդրադառնանք, ճյուղավորվում են այդ հարցերը եւ շատ անսպասելի, բնականաբար հյուրերից է գալիս դա, ուղություններով է գնում զրույցը։ Հիմա մի անգամից քո խոսքից մի քանի հարցի մոտ առաջացա։ Սիրով։ Առաջին հարցը. Շուտվանից աստղայինը պետք է տաներ, լինելով ճանաչված, սիրված, ընդունված, հաջողակ, բայց ինչ որ բան զսպում է, այդ զսպող հանգամանքը դա Աստծո երկխոսությունն է։ Մասամբ այո, որովհետև քիչ առաջ, քանի որ նշեցի, անընդհատ իմ մեջ կա այդ վախը, իսկ այդ վախը որտեղից է առաջացել, Դավիթ ջան։ Երբ ես իմ ոլորտում ականատեսն եմ եղել, հենց տարբեր արվեստի տարբեր ճյուղերում գտնվող մարդկանց, քո ասած, աստղայինը տանելուն, գրագետ ու ճիշտ մարդկանց կողմից նրանք դադարել են ընդունելի լինել։ Իսկ ինձ համար շատ կարևոր է, որ մարդիկ, արվեստագետներ, հա, ովքեր իսկապես արվեստագետ են իրենց հոգով, սրտով, կատարած աշխատանքով, դու ունենաս տեղ իրենց մտքում, իրենց աշխարում, եւ սա բացրձակ կապ չունի ինչ որ եսասիրության հետ։ Ու երբ որ ես տեսել եմ, որ շատ ճիշտ է, այսպես ինձ համար համենայն դեպս, արվեստագետներ սկսել են այդ տեսակ մարդկանց այլևս լուրջ չվերաբերվել, ես ուրիշի սխալների վրա այս դեպքում, հա, փորձում եմ այս մի կետում գոնե սովորել ուրիշի սխալների վրա, որովհետև դա ակնթարթորեն է ստացվում։ Ես ինքս էլ տեսել եմ մարդիկ, ովքեր իրենք հիմնականում չեն էլ զգում, թե դա ինչպես է լինում։ Բայց թույլ տուր ասել մի բան, կա մեկ այլ երևույթ, հետևյալն է, բացատրեմ, կան մարդիկ մեր կյանքում, ովքեր մեր կողքին են միայն ստատուսի համար եւ հաջողություններից անմիջապես հետո, երբ քո անունը թնդում է մինչև սփյուռքահայություն, հա, եւ մինչև Եվրոպա նաեւ։ Ես չեմ ընդունում այդ տեսակ մարդկանց, ինչքան էլ մենք հասկանում ենք, որ սա այն էպոխան է, որ կարելի է լինել մի քիչ դիպլոմատ, այ այդ բարի հայերեն համարժեքը հիմա չեմ ասի, որովհետեւ նախ չեմ գտնում երկրորդ ավելի դիպուկ ներկայացնելով, բայց ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ
պիտի աշխատի իր վրա եւ հասկանա ինչ է նշանակում աստղային հիվանդություն ու ինչ է նշանակում այլևս դադարել շփվել այն մարդկանց հետ, ովքեր այս տեսակ վարքագից ունեն քո նկատմամբ։ Այսինքն չօգտագործել քո եսը, քո այդ պահի կամ ընդհանրապես ստատուսը եւ այլն։ Սա բոլորովին այլ երևույթ է։ Ես իմ կյանքում ունեցել եմ այդպիսի մարդիկ, որոնց ես բարև անգամ չեմ տվել, ովքեր իրենց շատ տգեղ են դրսևորել, բայց իրենց տեսանկյունից նկարագրելով, հա, իրենք միշտ փորձել են իրավունք վերապահել, որ դե հաղթեց մեծամտացավ։ Բայց խոսքը մեր բնագավառի ներկայացուցիչների մասին է։ Չէ, չէ, մեր չէ, հիմնական մարդկային այդ փոխհարաբերությունների մասին։ Ես ուզում եմ այն մարդիկ, ովքեր կդիտեն այս հաղորդումը, հասկանան, որ այսպիսի դրվագներ էլ կան երգիչների, հաղորդավարների, դերասանների, պարողների, հա, մարդիկ, ովքեր հարթակի մարդիկ են, բոլորիս կյանքում գրեթե վստահ եմ, որ կան այսպիսի սուբյեկտներ, որոնց դու ստիպված ես լինում ասել ցտեսություն։ Եվ չգիտես ինչու, դա հիմնականում համընկնում է որոշակի ինչ-որ հաջողությունից անմիջապես հետո։ Որովհետև երբ դու ունենում ես հաջողություն, այդ ֆոնի վրա շատ լավ երևում է յուրաքանչյուրի իրական պատկերը։ Ես իրականում այնքան մարդ ստիպված եղա իմ հաղթանակներից հետո իմ կյանքից գեղեցիկ ձևով հեռացնել, այսինքն ամեն դեպքում ես սիրում եմ դրական նոտան, չեմ խոսում ծայրահեղություններից, շիզոֆրենիա եւ տարապող մարդկանցից իհարկե, բայց հիմնականում սիրում եմ դրական նոտայի վրա ասել գոնե ցտեսություն կամ դադարեցնել շփումը։ Վերադառնալով ձեր հարցին, մի փոքր ծավալվեցի, եւ այդ վախն է, եւ շփումն է Աստծո հետ, եւ աղոթքներն են, եւ հավատն է, եւ իհարկե խտացված էս բոլոր տեսարաններն են, որովհետեւ եկեք չմոռանանք, որ Հայաստանը այսօր տարածքով այնքան էլ մեծ երկիր չէ, հատկապես Երևանը, եւ ես այսպես կես կատակ, կես լուրջ միշտ ասում եմ, մեր ոլորտը մի բուռ է, բոլորս իրար գիտենք, իրար ճանաչում ենք, նույն այո, նույն վայրերն են, նույն ամեն ինչը գրեթե նույնն է ձևաչափի մեջ, հա, մեկ օր ես եմ այսինչ տեղում, մյուս օր նա եւ այլն, եւ ինչպես որ պատտվում ենք, մեկս մյուսի հետ անթատ բախվում ենք եւ ոչինչ անթակույց չի մնում, ու դրա համար շատ ականատեսն եմ եղել շատ դեպքերում, որ նախ դա տգեղ է, երբ մարդը ինչ որ հաջողությունից հետո արհեստական ինչ որ հպարտության մեջ է մտնում, երկրորդը իմ նշած լավ ու ճիշտ ու ասելիք ունեցող արվեստագետների կողմից, երբ ինքը դադարում է ընդունելի լինել։ Ինձ համար դա արժանապատվության պես մի բան է, դրա համար։ Բայց այդուհանդերձ, եթե մենք հիմա խոսենք բենի մարդկանց մասին, կա ինչ-որ նշաձող, որ ուզես թե չուզես, դու պիտի համապատասխանես։ Խոսքը իհարկե իմ սերնդակիցների մասին չէ, երբ արժևորվում էր խոսքը, երբ արժևորվում էին որոշակիորեն կային ինչ-որ չափանիշներ, խոսքը հիմա ավելի երիտասարդների մասին է, ովքեր պիտի անպայման իրենց խոսքը ասեն բրենդներով, իրենց կոնկրետ վարքագծով, այն ինչ որ այսօր ընդունված է, տրենդի մեջ է, եւ նրանք ուզեն թե չուզեն այդ ձևական բաներով պիտի առաջնորդվեն, որպեսզի իրենց անունը բարձրացնեն։ Ես հիմա հասկանում եմ, որ քո պարագայում դու ընտրել ես երկչի մասնագիտությունը, այլ ոչ աստղի։ Ճիշտ եմ հասկանում։ Ճիշտ ասած, ես ընդհանրապես ընտրել եմ արտիստի հոգեվիճակը։ Իմ վարպետ արժանը հիշատակ Երևան Թղազանչյանը միշտ ասում էր, կապ չունի դուք կոնկրետ որ արվեստի ճյուղի ներկայացուցիչ եք, եթե դուք բեմում եք, դուք պետք է լինեք ազնիվ։ Ես ավելի շատ նախընտրել եմ բեմի ազնվությունը, ու դա միշտ գնահատվում է, երբեք չի եղել, որ ազնվությունը հանդիսատեսը չգնահատի։ Քո նշած տարբերակը, ասեմ, ավելի տրենդային մթնոլորտ է, դա ինձ համար մի քիչ կապ չունի այդ աստղային վիճակների հետ։ Մեկ այլ բան է, երբ որ սոցհարթակները գերզարգացած վիճակում են, ու դու որոշել ես օրինակ, հա, այսօրվա տիպիկ օրինակը բերեմ, գովազդանել եւ այդ տարբերակով աշխատել գումար եւ այդ կոնտենտի մեջ լինել, դա ինձ համար մի քիչ այլ բան է, բայց այլ բան է, երբ որ այդ անձնավորությունը այդ աշխատանքից դուրս, չգիտեմ, երբ որ ասում են TikTok-ի կամ Instagram-ի աստղ, մեծամտություն չլինի, բայց ես դա երբեք չեմ հասկացել։ Ինչու հաղորդավարական բնագավառում բոլորովին վերջերս Երևանում ես իմ ականջներով լսեցի մի արտահայտություն, երբ հաղորդավարին ներկայացրեցին որպես բլոգեր։ Այսինքն բլոգերը դա առանձին մասնագիտություն է այսօր,
Բավականին լուրջ, հա, մարդը իրականում շատ դժվար բան է, ասեմ, բլոգեր։ Եթե ասելիք ունի, այո, բայց շատ դեպքերում այսօր ցավոք սրտի ոչ մի վարքան չեմ ուզում որևիցե մեկին վիրավորել կամ նեղացնել, շատ դեպքերում այդ բլոգեր կոչվածները դրանք մարդիկ են, ովքեր փորձում են ինքնահաստատվել, որովհետև ասելիքը քիչ է, իսկ սովորելիքը շատ։ Շատ եմ, պիտի հետաքրքիր լինես առաջին հերթին, հա, հասկանում եմ, որ դպրոցականների համար ինչ-որ բարեմասնություններ կան, որոնք կարող են հրապուրել, հա, ինչ-որ ձայնային ելևէջներ կան, որոնք կարող են հրապուրել, և վերջիվերջո հեշտությունը կարող է հրապուրի, բայց հասուն մարդու համար, հասուն մարդու ուշադրությունը գրավելու համար դու պետք է գոնե բովանդակություն ունենաս։ Դե այստեղ ես չեմ կարող չնշել էլի իմ վարպետի դասերը, փառքու պատիվին են։ Համենայն դեպս ես մի քիչ այլ դպրոց եմ անցել ու շատ շնորհակալ եմ, գուցե իմ դպրոցը այսօր մի քիչ չի համապատասխանում այսօրվա ինձանից 10-15 տարի փոքր սերնդին, բայց միշտ ասում էր մի բան, ինքը Ստանիսլավսկու մեթոդով էր առաջնորդվում, ընդհանրապես իմ դասախոսները, ու մեզ միշտ ասում էին, ցանկացած բան, որը դուք անում եք, եթե անհրաժեշտ է ու արդարացված ըստ Ստանիսլավսկու մեթոդի, միանգամայն այն ընդունելի է։ Հիմա քո ասած օրինակում, եթե նույն բլոգերի արածը անհրաժեշտ ու արդարացված է, այսինքն դա արդարացված է փաստերով, կատարած աշխատանքով, քավլիցի ինչու՞ չէ։ Ես համաձայն եմ, որովհետև գիտես, մենք ապրում ենք բոլորովին այլ էպոխայում, 3 տարվա ընթացքում սոցհարթակները, իմ ասած ցավով եմ ասում, գերազանցեցին հեռուստատեսությանը, և ես այն ոչ ադեկվատ ներողություն մարդկանցից չեմ, որ ասեմ, ոչ հեռուստատեսությանը երբեք, հեռուստատեսությունը եղել է կա ու կլինի ինձ համար համար մեկը, բայց դու ռեալ պիտի նայես նրան, ինչը որ իրականության մեջ այսօր կատարվում է, և այս սոցհարթակներում այնքան բան է հասանելի, այնքան դժվար է հացը չորից իրականում տարբերել, ես լինելով 30-ամյա, շուտով 31-ամյա մարդ, ես անգամ ունենալով այդքան փորձ մրցութային, ոչ մրցութային, ես հաճախ մտածում եմ, բայց ես երիտասարդները ինձանից ավելի փոքր են, մոտավորապես 10-15 տարով, գուցե իրենք են ճիշտը, գուցե կարելի է ինչ-որ բաներ էլ իրենցից սովորել, չէ՞ որ միշտ ուշ չէ սովորելու համար, ես կարծում եմ, որ թե քո էպոխայում, թե իմ, թե այսօրվա, եղել է կա ու ցավոք կլինի և սխալը, և ճիշտը, ուղղակի այսօր այնքան տեսանելի ու հասանելի է ամեն ինչ, ի տարբերություն քո կամ իմ սերնդի, որ մենք ամեն ինչ շատ բաց ենք տեսնում, տետատետ։ Մի փոքրիկ նրբություն, ես լինելով թե ռադիոյի, թե հեռուստատեսության մարդ, կարող եմ այս դեպքում համարձակորեն ասել, որ մեղավորության չափաբաժին ունի հեռուստատեսությունը, մեղավորության չափաբաժին ունի ռադիոն, ինչու՞, ես ռադիոյի ասպարեզ մտել եմ այն ժամանակ, երբ ռադիոն բարի բուն իմաստով, անհասանելի էր շատերի համար, և դու պետք է ինչ-որ որոշակյորեն արժանինքներով օժտված լիներ, եթե աշխատում ես ռադիոյի։ Ես հիշում եմ, այո։ Հիմա վրիպումների մասին, շատ դեպքերում նորաթուխ, տաղանդավոր մարդիկ, չեմ ասում աստղեր, տաղանդավոր մարդիկ, ովքեր ուզում են ճանաչելի դառնան, անպայման որոշակի ճանապարհ պիտի անցնեն, որպեսզի հեռուստատեսությունը կամ ռադիոն իրենց նկատի, դա շատ անարդար է, և այսօր հեռուստատեսությունում և ռադիոյում, չեմ խոսում հենց այսօրվա մասին, չէ, նմանատիպ շարքեր կամ հաղորդումներ բացահայտելու այս կամ այն անձնավորությանը շատ քիչ են, և մարդիկ ստիպված, այն մարդիկ, ովքեր մեր բնագավառի մարդիկ, հա, ուզում են ճանաչելի դառնան, ընտրեցին սոցիալական հարթակները, ու այսօր դարը փոխվեց ինչով, որ սոցիալական հարթակների միջոցով մարդիկ դարձան ավելի ճանաչելի, ավելի ընդունելի, և հեռուստատեսությունը սկսեց կանչել այդ մարդկանց։ Շատ դեպքերում նույնիսկ բլոգերներ, ովքեր ունեն մեծ թվով ինչ-որ ֆոլովերներ, վյուներ և այլն, նրանք այսօր TV-ում ծրագիր են վարում, և բացարձակ չեն համապատասխանում այդ նշաձողին, հիմա որն է այդ գաղտնիքը, որտեղ հեռուստատեսությունը կամ ռադիոն դավաճանեց իր սկզբունքներին։ Այսինքն, եթե մենք համահունչ գնայինք, ժամանակին համընթաց գնայինք, և նկատեինք, որ այս մարդը ունի շնորք և տաղանդ, չունի թիկունք, խնդիր չկա, եկեք նկատենք և տեղ տանք, գոնե այս մարդուն ճանաչեն։ Բայց չես կարծում, որ ներողություն այս նկարագրածը բոլոր էպոխաներում քիչ թե շատ եղել է։ Այո, բայց կոնկրետ եթե խոսենք Հայաստան աշխարհի մասին, և լինելով այդ բնագավառի մարդ, կարող եմ ասել, որ նույն մարդուն, նույն արտիստին ինչ-որ մասնավոր հեռուստաընկերություն ուշադրություն է տալիս, ուշադրություն է դարձրում և տեղ է տալիս, իսկ է մյուսը ոչ,
Այսինքն ընկեր ծանոթ բարեկամ սկզբունքը աշխատում է, որը ինձ համար կոնկրետ անընդունելի է։ Եթե մարդը ունի շնորհք, եթե մարդը տիրապետում է իր մասնագիտությանը, եկեք այդ մարդուն տանք հնարավորություն։ Որովհետև բոլորս էլ սկսնակ եղել ենք մեր բնակավարում, ճիշտ է։ Տես, Դավիթ, ես գաղափարը քո ասացի ավելի քան ընկալում եւ հասկանում եմ, բայց իմ կողմից կլինի շատ անարդար, ես հիմա դիվանագիտական որևէ բան իս հերաստո չեմ փորձում անել։ Իմ կողմից կլինի շատ անարդար չասելու հետևյալը, որ ոչ մեկին գաղտնիք չէ, որ ես երբևէ չեմ ունեցել թիկունք, շատ հասարակ սովորական հայկական ընտանիքի աղջիկ եմ ու երբևէ չեմ ամաչել ասել դա բացարձակ, ունեմ հասարակ ծնողներ, ինչ-որ ոլորտի ներկայացուցիչներ չեն, հարուստներ չեն, մի խոսքով հասարակ ընտանիքի մարդ եմ, բայց շատ այսպես տոտիկ-տոտիկ անելով իմ քայլերը մինչև ցայսօր, ես չեմ հիշում որևէ հեռուստաընկերություն կամ որևէ ռադիո, որը ինձ չի հրավիրել, կամ եթերաժամ չի տրամադրել, կամ չի նկատել։ Հաջողությունից առաջ թե հետո։ Եվ, բացատրեմ ինչու։ Գիտես, Դավիթ, կա այսպիսի մի պարզ ձևաչափ։ Բնականաբար, երբ որ քո շուրջը ինչ-որ մի բան չի կատարվում ու դու պասիվ ես, բնականաբար կան հարթակներ, որտեղ քո պասիվությամբ պայմանավորված, քավլիցի չեմ փորձում որևէ դիվանագիտական բան ասել, ուղղակի ասում եմ այն, ինչ որ ես հասկացել եմ։ Երբ որ դու որպես արտիստ ունենում ես պասիվ շրջան քո կյանքում, կան հաղորդումներ, կան հարթակներ, կան բեմեր, որոնց դու ձևաչափով չես համապատասխանում։ Բայց երբ որ քո շուրջը աժոտաժ է, բնականաբար բոլորին դու հետաքրքրում ես, որովհետև ինչ որ բան քո կյանքում կատարում է, որովհետև դու գործում ես, ինչ որ բան անում ես։ Իմ կյանքում մինչև իմ ռուսաստանյան ամենահաղթանակը շատ բաներ կատարվում էին պարբերաբար, բայց պարբերաբար նաև շատ բաներ չէին կատարվում։ Կար մի ժամանակ, որ այդ ես չէի հասկանում, չէի գիտակցում դա, չէի հասկանում, որ ախր ես որպես երկող մարդ այս պահին ոչինչ չեմ անում, որպիսի լինեմ եթերում, երկեր չեմ թողարկում, որպիսի ըստ իմ երկերի ինձ հրավիրեն, երկերս պտտվեն ռադիոներում, այսինքն թեմա չկա խոսելու, գնալ աշխատանքի ու աշխատանքային ոլորտում ներկայանալ, դա դեռ չի նշանակում, որ դու անում ես կարիերա։ Բայց ես բոլոր, գրեթե բոլոր հեռուստաընկերություններում ունեմ և ընկերներ, և ծանոթներ, և մտերիմներ, ու գիտես, քանի որ ես մաքսիմալ փորձում եմ լինել օբյեկտիվ արդար մարդ, իմ կողմից հիմա կլինի սխալ ասելու, որ ինչ-որ մեկի կողմից ես անտեսվել եմ ու պիտի արդարության համար ասեմ, որ մի քանի տարի առաջ ինձ մոտ կար շատ այսպես կարճ շրջան, որ մարդիկ ինձ զանգարում էին, բայց ես պատրաստ չէի հարցազրույց տալու, ես պատրաստ չէի նկարահանվելու, ու դու լավ գիտես, որ 1-2-10-20 ու մարդիկ մտածում են, դե երևի ընդհանրապես չի գոռոզա, կամ գուցե այդպես, այսինքն այս հարցին շատ տարբեր ռակուրսներից կարող ես դիտարկել, ես այն մարդն եմ, որը բոլոր հնարավոր ձևերով հրավիրվել է ցանկացած հարթակ։ Բայց վերադառնալով քո նկարագրածին, պիտի համաձայնվեմ, որ թող ինձանից չնեղանան, բայց կան սուբյեկտներ, որոնց մուտքը կադր, հեռուստատեսություն, սկսած իրենց կեցվածքից, կադրում պատրաստվելուց, հա, բառապաշարից, իմ վարպետը նորից, անթատ խոսում եմ վարպետից, բայց ես շատ շնորհակալ եմ, ինքը միշտ ասում էր, ձեր խոսքը պիտի լինի հստակ, ունենա կշիր, ունենա ողեր, ողնաշարը ինչպես է, չէ՞, հիմնված ողերի հիման վրա, այսինքն երբ որ մեզանից մեկը մի քիչ փակ էր խոսում ցածր ռեգիստրում, ինքը բղավում ասում էր, խոսքդ պետք է լինի կշիր, ունեցող եւ համոզիչ, ու այստեղից ելնելով ես ավտոմատ կան դեպքեր, որ ես լսում եմ, ես խեղաթյուրվում եմ ուղղակի, բայց հասկանալով, որ իրականությունը շատ ծանր է ու շատ տարբեր գույներով է, ես այսօր եկել ու հանգել եմ մի կետի, որ ես իմ ասելիքն ունեմ, ես խոսեմ իմ անունից, և լինելու բանը կլինի, ու գիտես, բոլորովին վերջերս նայում էի, դիտում էի տիկին Մարինա Ալեսի հաղորդումներից մեկը, իմ շատ սիրելի, այնքան մի լավ միտք ասեց, իր թույլ տվությամբ վստահ եմ կհամաձայնի, ցիտում եմ, ասեց, որ նմանատիպ հարց հնչեցվեց, ինքը պատասխանեց հետևյալ կերպ, ու մի քանի օր իմ ուղեղում է այդ արտահայտությունը, ասեց, բոլոր ժամանակներում եղել է և լավը, և վատը, վատը
մաքրել է ժամանակը, երբ որ արդեն այդ մարդիկ չեն եղել ողջ, լավը գնահատվել է, եթե անգամ այդ պահին չի գնահատվել, գնահատվել է որոշ ժամանակ հետո, այսինքն ժամանակը ամեն ինչ իր տեղն է գցում։ Ես երբեմն բարկանում եմ, ասում եմ, «Էս ինչ է կատարվում, ասելիք չկա, ինքնակրթվել չկա եւ այլն եւ այլն», իմ ներսում, հա, նեղվում եմ, բայց անընդհատ հասկանում եմ, որ այսօր այն էպոխան է, որ դու ունես ասելիք, ունես աշխատելու բան, գլուխդ կա խարա այդ ամեն ինչը։ Այսինքն մի քանի սուբյեկտներ իրականում անզոր են այս տիրող անգրագիտության դեմ։ Ես ցավով եմ սա ասում։ Մասամբ համաձայն եմ, մասամբ ոչ։ Ասեմ ինչու, որովհետև դու քո սերին վերցնում ես, ստանձնում ես քեզ վրա նաև լրագրողի պարտականությունը։ Ասեմ, եթե խոսում ենք հեռուստատեսության եւ ռադիոյի բնակավարից, լրագրողի գործը բացահայտելն է եւ լուսաբանելը, ոչ միայն լուսաբանելը։ Լրագրողության մեծ ինչ որ ասպարեզը շատ մեծ է, չէ՞։ Ես հիշում եմ ժամանակաշրջան կար, երբ ինչ որ մեկին ես բացահայտում նկատում եմ, բնականաբար ես միշտ տեղ է տալիս տաղանդավոր մարդկանց իմ եթերներում, նորմալ է, բայց գինը, որ ես պետք է վճարեի դրա համար, խոսքը դրամի մասին չէ։ Հասկացա։ Ես պիտի անպայման ներկայացնեի հետևյալ անձնավորությանը, որ նա արժանի է եթերի, այդ մարդուն պիտի ճանաչի հանրությունը, որպես կանոն ասում են, ով այն ճանաչում, ասեմ ժողովուրդ, հնարավորություն տվեք, որ այդ մարդուն ճանաչեն, իսկ ճանաչված մարդուն եթերի հրավիրելը բնականաբար խաղուբար է, որովհետև այդ ճանաչված մարդը քեզ բերում է ճանաչելիություն, այստեղ է այդ անարդարությունը, որ այսօր համացանցը իր գործը լավ իմաստով է կատարում։ Չէ, համացանցում վատ կողմեր էլ կան, բնականաբար անվերահսկելի բաների մասին է խոսքը։ Եվ եթե հիմա ընդհանրացնենք, դες հլը մեկ հարցեր ինչ կել անդրադարձել, արդեն ահագի զրուցում ենք, չէ՞։ Այդ ինքնակրթվելու գաղափարը հենց պետք է առաջին հերթին քարոզվի եթերից, որպեսզի մարդը հասկանա, որ ինքը պարտավոր է ամեն օր աշխատել իր վրա։ Անկամ եթե ստանում է ինչ-որ ձերկբերումներ է ունենում, անկամ երբ հաստում է ինչ-որ հաջողությունների, եւ այդ ինքնակրթվելու գաղափարը մարդուն ավելի բովանդակալից եւ հետաքրքիր է դարձնում, դա շատ կարեւոր է։ Բրավո եմ ասում, ես հիացած եմ, սպառիչ պատասխան։ Շնորհակալ։ Անցնենք հարցերին, ես հետաքրքիր է ինչ հարցեր են այստեղ։ Իհարկե, այսպես ծալած դրված։ Որն ուզես, ասեմ, սա մեր գործընկերոջ կողմից են հարցերը։ Գարիկի մոտ ես շատ կուզենամ, որ հյուրախաղերով հանդես գաս Կալիֆոռնիայի մասնավորապես, եթե խոսենք Լոս Անջելեսում, ավելի մասնակիորացնեմ Ինդիո քաղաքի մասին է խոսքը, սա հրաշալի առանձնատներ են, հարմարավետ բոլոր պայմաններում բնության գրկում։ Ես էլ էստեղ պատկերված իմ արդեն իրական։ Այո, դու արդեն պատկերացրեցիր, այո։ Մեր հաղորդման աջակից այդ հնարավորությունը տալիս է անշուշտ, եւ բնականաբար հարցերը, որոնք ուղում ենք քեզ։ Հարմարավետ եւ շքեղ առանձնատներ նախատեսված մինչեւ 20 հոգու համար։ Գարիկի մոտ արժանացեք արքայական հանգստի։ Օ, քննադատություն։ Ինչ հետաքրքիր է, չէ՞, հենց այս րոպեին պետք է այդ հարցը հանգնել։ Ինչպես ես վերաբերվում քննադատությանը։ Գիտես, Դավիթ, ես կամ չեմ տեսնում դրանք, կամ դրանք շատ քիչ են։ Ահա։ Ասեմ, կար մի տարիք, որ ավելի, այսպես 1-2, հա, ես երևի այն երջանիկներից եմ, որը ամենա չկոնֆլիկտային երկչուիներից է Հայաստանում, այսինքն ես սկանդալային մարդ չեմ, ունենալով տակարյուն բնավորություն, ես չեմ հասցնում ինչ-որ լուրջ իրավիճակներում սկանդալի, չգիտեմ, իրար սպանելու կամ հավիտյան միաս իրար հետ չխոսելու։ Իհարկե 1-2 դեպք եղել է, դե մարդ եմ, կարող է իմ կյանքում էլ լինի, բայց հիմնականում որ տեսնեմ ինձ շատ էսպես քննադատմեն, կան չէ՞ մարդիկ, որոնց անընդհատ են քննադատում։ Ես այդ մարդկանց հակապատկերն եմ։ Ես միշտ էս վերջերս ծիծաղելով ասում, կամ իրենք չկան, կամ քիչ են, հազիվ եմ հասցնում տեսնել։ Իսկ սիրողների թիվն է ավելի շատ, թե չսիրողների։ Վառանհատականությունների հանդեպ միշտ մարդիկ ունենում երկակի զգացմունք, չէ՞, կամ սիրում են, կամ չեն սիրում։ Ես վերջերս բացահայտեցի մի բան, բոլորովին վերջերս, որ կանայք չեն սիրում կայացած կանանց։ Բնականաբար։ Բայց նախանց տղամարդուց վատ բան այս աշխարհում չկա։ Ես ունեցել եմ 1-2 դեպք իմ կյանքում, որ արական սեռի ներկայացուցիչ չէ եղել ու
այնքան նեգատիվ է եկել ու ես հասկացել եմ, որ այս մարդը իր էգոն շոյելու խնդիր ունի, այս մարդը կայացած չի, դրա համար ինչ-որ նեգատիվ է իր էգոից գալիս դեպի քո սուբյեկտիվ դաշտ. Հիմա վերադառնանք քննադատություններին. Գուցե սիրահարված էր։ Չէ, չէ։ Տղամարդիկ մեկ-մեկ այդպեսել են վարվում, եւ սիրահարված են, փորձում են հասնել, եւ ոչ մի տարբերակ չի լինում, ոչ մի մեխանիզմ չի լինում, սկսում են կնոջից սպասել։ Դե ավելի վատ տվյալ տղամարդ համար, որովհետեւ բացարձակ չի ունենա շանսեր, ես այդ տարբերակը կատեգորիկ չեմ ընդունում։ Եվ որ մոտենում ասում եմ, խնդրում եմ, ինչ ուզում ես կանեմ, մենակ էլ մի բամբասիր իմ։ Ես գարասկոպով այդեղ ջուր եմ համաստեղությամբ, եւ մեզ մոտ այդեղ ջուր կանանց մոտ չկա այդ միջին, իրենք ծայրեղությունից ծայրեղություն են, կամ այո է, կամ ոչ է, այոն կտրուկ է, ոչը եւս կտրուկ է, ու երկաժամանակ չի ուզում հավատալ, որ դա հորոսկոպի հետ կապ ունի, բայց արյուտես, որ դա այդպես է։ Կար մի տարիք, որ այնքան ծանր էի տանում, ես մի շրջան ունեի, որ շատ սկսեցի գիրանալ, շատ հարգելի պատճառների առողջական խնդիր, ու դե պատկերացրու բեմի մարդը մի քանի կիլոգրամ ավել քաշով բարձրանում է բեմ, բավականին այտուցված, հա, ու այդ շրջանում մենակ հիշում եմ, որ ծանոթ կային մարդիկ, ովքեր իրավունք էին իրենց վերապահում իբրև թե չքննադատելով, բայց քննադատել, որ դե բեմի մարդ ես եւ այլն, ու ես միշտ հորդորում եմ, հա, այն մարդկանց, ովքեր այսօր այդ խնդիրն ունեն, ոչ մի դեպքում ամենամտերիմ մարդն էլ չփորձի շոշափել դա, որովհետեւ դու երբեք չգիտես դիմացինի ներսում ինչ կա ու ինչ դրդապատճառ ունի այդ պահին իր այդ տեսքը, կառուցվածքը եւ այլն։ Եվ վերջիվերջո այդ մարդը իրեն հայելու մեջ տեսնում։ Եվ դա այդ մարդու իրավունքն է, ի վերջո իր մարմինն է, եկեք հարգենք այդ մարդու ողջ։ Եվ այդ մարդը բնականաբար նա հասկանում է ինչն է իրենը, ինչը չէ, ինչպես զրբազատվել կամ թողել այնպես ինչպես կա, չէ՞։ Միշտ խորուրդ տվողները շատ են, հա։ Ուրեմն 2000 քննադատության հետ կապված եմ ասում։ 2017 թվականին, երբ ես մասնակցում էի Նորալիք միջազգային մրցույթին, երկրորդ հորիզոնականով վերադարձա, իդեպ ասեմ, իմ կյանքի ամենա, այդ բառը ոնց ասեմ հայերեն, որ ճիշտ լինի, կեղտոտ խոհանոց ունեցող մրցույթն է եղել։ Ես էլ չունենալով այսօրվա իմ փորձը, հոգեվիճակը, ինքս իմ վրա աշխատելու այդ մեթոդները, ինձ շատ ավելի խոցելի քան այսօր, ու ինձ թվում է այդ շրջանում, դե մենք 2-3 շաբաթ շուտ գտնվում ենք արդեն նախապատրաստական աշխատանքներ եւ այլն, ովքեր գիտեն հեռուստադիտողներից, մինչեւ այդ էլ այնքան լարված էի, որ այդ լարվածությունից ինչ որ նյարդային աշխարից, այսինքն ստրեսից, այո, ես սկսեցի գիրանալ, ու եթե հոլովակները դիտես YouTube-ում, ահա որ է տարբերությունը, այսինքն այն Սյուզաննան, որ այնտեղ կա, ու այս Սյուզաննան կապ չունեն իրար հետ, դա էլ հերիք չէր, իրենց ոճաբան ասվածները այնքան սխալ էին հագցնում, իսկ այն մարդիկ, ովքեր չգիտեն, Նորալիքը ամբողջությամբ, եթե մի խոսքով, եթե դու, այո, եթե դու համաձայն չես, չես ուզում, հավաքում ես քո ճամպրուկները եւ վերադառնում քո տուն, այսինքն ամեն ինչ արվում է Նորալիքի պարագայում, երկրորդ հորիզոնականը դա հենց առաջին հորիզոնականն է, որտեղ առաջին հորիզոնականը միշտ վաճառված է։ Իմ տարում 3 առաջին հորիզոնական էր, 2 երրորդ հորիզոնական, միակ երկրորդը։ Այսինքն ինչ փողեր են։ Այո, այո, ու իմ ամենաշատ գումարը իմն էր։ Ու այդ շրջանում այդ քննադատությունները, երբ այդ ամեն ինչը ավարտվեց, իհարկե մարդիկ, ովքեր հեռուստատեսային տարբերակով չէին հասցրել դիտել, դե YouTube-ը այն ժամանակ շատ ավելին էր, որովհետև շատ կայքեր չկային այնքան, որքան այսօր, եւ ես 1-2 բան կարդացի քննադատության հետ կապված, որ իսկ չէր կարող նիհարել նոր բարձրանալ բեմ։ Հայերն են գրել։ Հա, հայ կանայք։ Մեղոք։ Ու ինձ ընկերուհիս ուղարկում է այդ սկրին արվածը, ասում է՝ «Սյուստես, տակը տղամարդ է գրել ու ինչ է գրել»։ Ես սովորաբար շատ վաղուց կոմենտներ չեմ կարդում, քավլիցի։ Ժամանակ էլ չկա։ Բայց հավես է։ Բայց իրոք հավես է։ Հետաքրքիր է, որ տվյալ կնոջը ուղեց հայ տղամարդ, ասելով, որ դա այդ մարդու մարմինն է, եւ դուք իր տեղում չեք տիկին։ Մոտավորապես այսպիսի բովանդակություն ուներ այդ միտքը, ու այդ ժամանակ ես մի քանի օր անգամ չէի կարողանում հաց ուտել, որովհետեւ
Գիտես, դա պետք էր, որ այսօրվա աղջիկը լիներ այն, ինչը որ կա։ Հետո տարեց տարի դու կոպվում ես, տարեց տարի, գիտես, մարդիկ են փոխվում, հայացքներն են, էպոխան է փոխվում եւ այլ եւ այլն, ու որպես մեծ քննադատություն, մի խոսքով, ես այդ տարում այդ թեմայի հետ կապված եմ ունեցել։ Մնացած բոլոր դեպքերում նորից եմ ասում, կամ ես չեմ տեստում, կամ իսկապես շատ քիչ։ Բայց կա ինչ-որ մի քննադատություն, մեծ քննադատությունների մասին է խոսքը, որը քեզ բերեց ինչ-որ ճիշտ ուղու վրա դրեց, նեղացրեց այդ րոպեին, օբյեկտիվ քննադատություն։ Իմ կյանքի առաջի բեմելը պրոֆեսիոնալ, երբ Նայրա Լորի կվնան, ես 16 տարեկան էի, դպրոցական էի ու իմ առաջին հերոստաշոուն Հայ Սուպերստար 4-ն էր, Նայրա Լորի կվնան, երբ երկու անգամ չէի կարողանում ճիշտ տեղում մտնել, որովհետև ես առաջին անգամ էի տեսնում բեմ, օպերատոր, այսինքն նկարանում եւ բենդ, ու չէի ֆիքսել, չէի կարողանում ճիշտ տեղում մտնել, երբ դադարեցրեց այդ բան նկարահանումը, բարձրախոսը վերցրեց ու ասաց, եթե մի հատ էլ չսխալվեց, նվագում եք։ Ես մինչև այսօր շնորհակալ եմ իրեն, որովհետև նույն ես շատ հարգում եմ, անկեղծ եմ ասում, Նայրա Լորի կվնային, նույն դիկին Նայրա Լորի կվնան ինձ երբեմն ընդհանուր նկարահանումների կուլիսներում այսօր տեսնում է ու հիացած ինձ գրկում է, ինձ իսկապես այսպես մայրական սիրով գրկում է, շոյում է, լավ խոսքեր է ասում, թե որպես մասնագետ, թե որպես հայուհի, երևի ես կոնտրաստը ավելի շատ կներկայացնեմ հարցի հետ կապված, որովհետև կյանքիս ամենաամենա որպես ինձ այդ պահին կոտրող բանը, հա, ճակերտավոր ինձ ավելի ուժեղ դարձրեց անկեղծ։ Երբեք այդ օրվանից մինչև այսօր չի եղել, որ ես սխալ մտնեմ տղաների նվագելու ժամանակ, կամ սխալվեմ, կամ այսինքն այդ նոտայագրությունը իմ ուղեղում է, չկա այդպիսի բան, չեմ սխալվում, չգիտեմ էտո ինչ կլինի։ Այո, հերոստատիտողներին և հետևորդներին Սյուզան Ամելքոնյանը ահռելի մեծ փորձ ունի մրցույթների, որոնց անպայման մենք անդրադառնալու ենք այս եթերաժամին, այնպես որ մնացեք մեզ հետ, մենք էլ կամաց-կամաց արդեն ածնենք։ Տարվա բոլոր եղանակներին հրավիրում ենք ձեզ Գարիկի մոտ։ Հարմարավետ և շքեղ առանձնատաներ նախատեսված մինչև 20 հոգու համար։ Ստուգեք առաջիկա հասանելի օրերը, այցելելով garikimot.com։ Տեղերն ամրագրեք նախապես։ Լիարժեք հանգիստ բնության գրկում։ Գարիկի մոտ, արժանացեք արքայական հանգստի։ Սյուզան, հաջորդ հարցը խնդրեմ։ Լավ, Ելվիսա։ Հաջողության իմ բանաձևը։ Ոսկե միջինի փոխա, չնայած ասեցիր ծայրահեղությունները, չէ՞, որտեղ սկզբից դեմից հետո։ Հաջողության իմ բանաձևը։ Ահա, ունես բանաձև կամ։ Այո։ Եթե ինչ-որ բան ընտրում եմ, 24-7-ի վրա ես աշխատում եմ դրա վրա, կամ աշխատում եմ, կամ չեմ աշխատում։ Այսինքն կենտրոնանում ես կոնկրետ։ Այո, վիզուալիզացիան անգամ այս դեպքում ինձ համար կապ ունի, ու հավատը, այդ հավատը այնքան, այդ բառը գիտես, այնքան այսօր անընդհատ պատե անպատե օգտագործում են, բայց ես իմ մաշկի վրա եմ զգացել, որ հոգով սրտով, երբ որ դու աղոթում ես, երբ որ դու հավատում ես, ու այդ ամեն ինչ հետ մեկտեղ դու աշխատում ես, ցանկացած դետալի վրա, եթե պահանջվում է 20%, դու ավելացրու 50%-ը դրա վրա, եթե պահանջվում է 30%-ը, դու 70%-ը քո կողմից ավելացրու, եթե պահանջվում է 10%-ը, 90%-ը քո կողմից ավելացրու, այս է իմ բանաձևը հաջողության։ Այսինքն քրտնաջան աշխատանք։ Իհարկե, միանշան։ Իսկ չես հավատում, որ հաջողությունը նաև ի վերուստ է տրվում մարդուն, կամ կա, կամ չկա։ Կա, չէ՞, մարդիկ, ովքեր կարող են այդ 24-7-ի աշխատել եւ ոչինչի չհասնել եւ բնավել չի հետում, որ չէ, այստեղ գիտես շատ կարեւոր է, թե ինդիվիդուալը ինչով, յուրաքանչյուր ոք անկախ մասնագիտությունից ինքը պիտի ներսից գա, սա իր պահն է թե ոչ, այստեղ արդեն ինդիվիդուալ հարց է։ Ես չեմ տեսել մի դեպք, որ մարդը իսկապես 24-7-ի վրա աշխատի ու չհասնի։ Ես իմ կյանքում, իմ շրջապատում այդպիսի բան չեմ տեսել։ Եթե չի հասել, կամ իր պահը չի եղել սխալ ուղղությունով է կեսից գնացել, կամ քիչ է հավատացել։ Դրան ավելանում է նաև ճիշտ ժամանակին ճիշտ վայրում։ Իհարկե, հայտնվելու գաղափարը, այո, այո։ Էլի սպառիչ պատասխան, այո, բրավո, անցնենք առաջ, խնդրեմ հաջորդ հարցը։ Մի հատ այս ծայրից, մի հատ այն ծայրից, այո։ Օ, ես էս հարցը սիրեցի, հանգստանում եմ երբ։ Ահա։ Մի քանի բան կա, կարողացի ծաղ։ Ակտիվ հանգստի սիրա արեստը պասիվ։ Չէ, շատ պասիվ։ Պասիվ։ Ասեմ,
Քանի որ իմ աշխատանքը ոլորտը մասնագիտությունը գեր ակտիվ մթնոլորտում է միշտ, ես նախընտրում եմ հակառակը։ Բայց ես հանգստանում եմ, երբ ես իմ սենյակում եմ, ուղակի պառկած նայում եմ առաստաղին, սա մեկ, ամենամինիմալ։ Այսինքն մտքեր են ինչ-որ գալիս առաստաղից։ Այո, ուղակի, այն որ, գիտես, երբ լոգանքից հետո դու քո մահճակալին փրվում ես, հեռախոսը անջատում ես, փրվում ես ու քեզ թույլ ես տալիս ֆիզիկական եւ հոգեվոր ազատություն։ Մոյ դոմ մայա կրեպստի աշխատում է։ Սա մեկ, բայց մի քանի բան կա քո թերթության շուրջ։ Երկրորդը, երբ որ ես ամենին միանում է իմ մուլտֆիլմ դիտելը։ Իմ ընկերները գիտեն, որ ես կարող եմ մենակ գնալ կինոթատրոն, նստել, առանց կոմպլեքսավորվելու դիտել մուլտֆիլմ երեխաների հետ։ Ես իհարկե շատ մուլտֆիլմեր կան, որոնք մեծական ասելիք ունեն, նկատի չունեմ այն ինչ որ ռոբոտներ դժ-դժ այդպիսի բաներ, չէ, բայց ես Disney-ի սովետական մուլտիկների ու Disney-ի սիրահար եմ։ Իսկ որն է ամենասիրելի կերպարը մուլտիկերպարը։ Սովետականից ճիշտ ասած միշտ սիրել եմ Գայլին, որը միշտ հալածվում ու չէր հասկացվում բոլորի։ Երկու Գայլի մասին է խոսքը։ Բոլոր մի, գիտես, մի շարք կար մուլտֆիլմերի, որ նույն Գայլն էր, թե իր այդ մուլտֆիլմի գրաֆիկ դիզայնով, թե գոլեսով անգամ։ Իդեպ, ահա որ շատ սիրում եմ սովետական մուլտֆիլմերի դուբլաժները, ինչքան պրոֆեսիոնալ, հիանալի։ Իսկ Disney-ը շատ ունեմ, բայց իմ ժամանակ էսպես սև կասետաներ էին, կհիշես, ու այդ կասետայի վրա երկու մուլտֆիլմ էր պապան ձայնագրել տվել, մեկը Սպիտակաձյունիկն էր, ու ես սարսափում էի այդ պառավից, ով կարմիր խնձորը տվեց գծել, անկեղծ եմ ասում, եւ երկրորդը Զոլուշկան, ահա որ շատ եմ սիրում։ Որն է ավելի սիրում, Disney-ի Զոլուշկան, թե խորհրդային մուլտիպլիկացիա։ Մի քիչ պիտի լինեմ անկեղծ ու ասեմ, որ Disney-ի Զոլուշկան, բացատրեմ ինչ, ավելի գույների համար, բայց դասական առումով միանշանակ սովետական է իր երաժշտությամբ եւ այլն եւ այլն։ Սովետականը մի տեսակ մութ այդ գույները։ Հա, երևի գույների պատճառով մի քիչ նախընտրում։ Երկրորդ տարբերակը իհարկե ասեցի մուլտֆիլմ դիտելը, երրորդը, երբ ես ուղակի մի քանի իրեր եմ վերցնում, իմ մեքենայով գնում եմ բնության հետ շփվելու։ Քաղաքից դուրս, սա ու սիրում եմ, իմ ընկերները գիտեն, որ ես հաճախ այդ մենակությունն եմ նախընտրում, ինքս ինձ հետ մնալու, մենակով բնության հետ շփվելու, սա ոչ թե եսասիրական պահ է, այլ այնտեղ, որտեղ ավարտվում է իմ գերծանրաբեռնված կենցաղը, սկսվում է որոշակյորեն նաև հանգստի շրջանը։ Իսկ հանգստի շրջանը ամեն անգամ չի, որ կարողանում եմ ընկերներիս հետ այդպես աղմուկ տեղերով լինել։ Շատերը սոցարտակներում եկել տեսնում են, որ ես ինչ-որ բաներ եմ հրապարակում Սևանի ափին կամ մեկ այլ մարզում ինչ-որ տեսարժան վայրից, ես հանգստանում եմ այդպես, բայց ամենաշատը ես հանգստանում եմ, երբ որ ես բնության հետ շփվում եմ։ Դրանից լավ բան, որովհետև ես երբ որ շփվում եմ բնության հետ, ես միանգամից ուղիղ շփվում եմ Աստծո հետ։ Կբացես փակագծերը, բնության հետ շփվել արտահայտությունը ինչ է նշանակում։ Այդ մաքուրոթը շնչել, գնահատել այդ կանաչը, այդ քամին, այն մաքուր քամին, ոչ այն շինանյութի քամին, որը այսօր մեր քաղաքում, այսինքն լինել մենակ այդ բնության ձայների մեջ, կենթանիներին, ես սիրում եմ նկարել, ընկնել իրենց ետևից, այսինքն այս բոլորը ինձ համար նշանակում է հոգևոր կապ բնության հետ։ Ու վերջին երկու տարում, երբ որ այդքան շատ բան տեղի ունեցավ եւ մեր երկրում, եւ պատճառը հետևանքը յուրաքանչյուրիս հոգևոր դաշտում, ես գտել եմ իմ լուծման ձևը, երբ ես շատ բարկացած եմ ու նեղված, ես մի քանի ժամով, իհարկե շնորհակալություն, որ ունեմ այդ հնարավորությունը, շատ արագ վարում եմ եւ առանձնանում եմ բնության գրկում, որ ետ գամ։ Հակառակ դեպքում ես կլինեմ շատ անտանելի։ Այսինքն բնությունը քեզ ցանկացած բացասական մտքերից ազատում է, ստանում ես դրական էներգիա, իսկ նում է բնության գրկում, որ միանգամից ձայնդ բացվում է եւ սկսում ես երգել։ Երբեք, ասեմ ինչի, շատերն են ինձ այդ հարցը։ Ես բեմից դուրս չեմ սիրում երգել, որովհետև բեմում եւ աշխատանքային ու այդպես հատուկ ելույթների ժամանակ ես այնքան եմ նվիրվում այդ երգերին, ելույթներին, այդ կատարմանը, դուետովի պոսլետը, որ ինձ պետք է վերականգնվել, ու եթե ես այդ բնության գրկում եմ, փորձեմ երգել ու բացել ձայն, դա կնշանակի, որ ես չեմ հանգստանում։ Ես մաքսիմալ լուր եմ
պահպանելով ձայնը լարերես, ձայնից ռեժիմը, հա, գիտես, որ կա ձայնի ռեժիմ եւ այլն։ Ու շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ, այդ շատ կարևոր է։ Ես հիմա այդ բռնեցի այն մտքի վրա, հետաքրքիր է, չէ՞, նույն ձևի եք մտածում, երբ որ ինչ-որ խնջույքների են ինձ հրավիրում, չէ, որպես կանոն, որպես խոսակցական ժանրի մասնագետ, որպես հաղորդավար եւ համադա, միշտ ասում են, դե մի հատ կենաց ասա, քիչ ամեն մի բան վերցնեմ գլխներին տամ, որ ասեն ժողովուրդ, իմ մոտ կենացը դա աշխատանք է։ Ահա այս պարագայը։ Բա ինձ ասում են երկի։ Զուգահեռ եմ տանում, ասում։ Ու երբեք չեն հասկանում, որ դու չես կարող։ Դե հա, հետո նեղանում են, ասում են, լավ, մեզ չես հարգում, ասում ժողովուրդ, երբ որ ես ասելիք կունենամ, ես չեմ սպասի ձեզ։ Ես անպայման այդ խնջույքի ժամանակ մի բան կկազմակերպեմ, կամ մի բան կասեմ, ինչ որ մեկի կենացը կառաջարկեմ, բայց երբ դուք կողքից հուշում եք, որ ասում եմ, խելքի եք ցում, որ կարելի է սանել, այսինքն այդ պահն են օգտագործում, չէ՞, որ դու ֆիզիկապես ներկայես այդ խնջույքին, ես կատվածահարվում եմ։ Նույնը, հա, երբ որ բնության գրկում քեզ ստիպում են անել ինչ որ մի բան, որը քոնը չէ։ Դե դրա համար ես մենակ եմ գնում։ Դե ես հուսով եմ, որ մենք բնականաբար խոսքը Ինդիո քաղաքի մասին է, սա Palm Springs-ի մոտակայքում գտնվող չքնախ մի վայր է, որտեղ կա մի գեղեցիկ քաղաք, բնության գրկում, ամենաչափես լճիապին, առանձնատներ, նախատեսված մինչև 20 հոգու համար, մեր գործընկերիջ կողմից ես սիրով ուզում եմ այս հրավիրատոմսը տալ քեզ, հույս ունենալով մենք այնտեղ կհանդիպենք, հա, սիրով, որտեղ հիմա կերքես, թե պարզապես կվայելես բնության գրկում, հա, թե ընկերներիդ կհրավիրես, արդեն որոշումը կլինի քոնը։ Տարվա բոլոր եղանակներին հրավիրում ենք ձեզ Գարիկի մոտ։ Հարմարավետ և շքեղ առանձնատներ նախատեսված մինչև 20 հոգու համար։ Ստուգեք առաջիկա հասանելի օրերը, այցելելով garikimot.com։ Տեղերն ամրագրեք նախապես։ Լիարժեք հանգիստ բնության գրկում։ Գարիկի մոտ, արժանացեք արքայական հանգստի։ Դեն շարունակենք։ Շարունակենք։ Հաջորդ հարցը։ Այո, Գարիկի մոտ, խնդրեմ, ընտրիր։ Օ, պահանջկոտ եւ հավատարիմ։ Մի քիչ կբացատրես այս հարցը։ Իհարկե կբացատրեմ։ Մարդկային որակ եւ տեսակ հասկացողություն կա, ճիշտ է։ Ահա, տեսակով պահանջկոտ ես։ Շատ։ Ում հանդեպ։ Իմ։ Քո, առաջին հերթին։ Հետևաբար պահանջկոտ մարդը, պահանջկոտ է նաեւ շրջապատի նկատմամբ։ Բայց ադեկվատ պահանջկոտության մասին է խոսքը, այլ ոչ թե հիստերիայի։ Սա շատ կարևոր փաստ է։ Գործի մեջ, եթե խոսենք արդեն, ոչ թե մարդկային փոխհարաբերությունների, այլ աշխատանքային բնույթից եթե խոսենք, պահանջկոտությունը որ հորիզոնականն է գրավում, եթե նշենք չոր սանդղակով, 10 միշով սանդղակ։ Շատ բարձր հորիզոնական մը գտնվում, որովհետև երաժշտությունը, ես խոսեմ իմ կոնկրետ ռակուրսից, երաժշտությունը չի սիրում որևէ վատ վերաբերմունք իր նկատմամբ։ Ու ինչպես դու իրեն վերաբերվում ես, այդպես էլ բեմում ինքը քեզ է վերաբերվում։ Ու քանի որ երաժշտությունը ինձ համար ամեն ինչ է, ես երաժշտության շրջանակներում իմ պարագայում միանշանակ աշխատանքի մեջ մաքսիմալ պահանջկոտ եմ, բայց կան մարդիկ, ովքեր չեն սիրում դա, կան մարդիկ, ովքեր խրախուսում են դա, լինելով հենց իրենք այդպիսին։ Բացասական ինչ երևույթի կարող է հանգեցնել քո այս դեպքում մաքսիմալիզմը, պահանջկոտությունը։ Շատ ուժեղ կոնֆլիկտի, երբ որ ես լին բռնկվում եմ, երբեմն տեսնելով, որ դիմացինը, օրինակ, հա, չի սովորել իր պարտիան, չի լսել երգը, գալիս է, օրինակ, տեսարան նկարագրեմ, որ ավելի խոսքս ճիշտ հասկացվի։ Օրինակ, X երաժիշտը, դու ուղարկում ես նոտաները, հա, գրված ամբողջը պատրաստ, գիրք, ինչպես որ հարկն է։ Ուղարկում ես տվյալ երգի տարբերակը ու դու գալիս ես փորձի ու տեսնում ես, որ այդ մարդը ոչ հոգով, ոչ սրտով, ոչ մի բանով այդ մուդի մեջ չի ու նոր-նոր սովորում է երգը։ Այս դեպքում ես բռնկվել եմ, եղել են դեպքեր, որ անգամ էնպես եմ բռնկվել, որ հասկանալով, որ կարող եմ շատ վատ բաներ ասել, այդ պահին լքել եմ վայրը, որ հանգստանամ, հետո ճիշտ կարողանամ բացատրել։ Բնականաբար բոլորս մարդ ենք, կարող ենք սխալվել, սրա մասին չի խոսքը, բայց ես մաքսիմալ չեմ հարգում են մարդկանց, ովքեր վատ են ու դիլետանտ կամ կիսատ վերաբերվում են իրենց գործին։ Այս դեպքում կապ չունի դու երկի չես հաղորդավար, առհասարակ մարդ, ով կիսատ է ամեն ինչում, ես չեմ ընդունում։ Սենց մի քիչ չափից ավել անկեղծ
պատասխան եմ ակնկալում, եղել է այդ սիտուացիաների ժամանակ, որ ինքնատիրապետումը չի փրկել, ինչ որ մի իր վերցրել է, սենց նետել է դիմացինի վրա այդ ջղայնացած ինչ-որ։ Հարկ ասո, այդպիսի բան չի եղել, իր չի եղել, չէ, այդ աստիճան, այսինքն ես չէ, այդպիսի բան անկեղծ եմ ասում, հարկ ասո չի եղել, բայց եղել է դեպք, որ որ ես հարվածել եմ մեքենայի ղեկին նյարդերից կամ այսպես պատրել եմ այդ տեքստերին, որոնք պիտի սովորեմ, որ իմ միջից այդ զայրույթը անեմ, չէ, այդ աստիճանի փառկաստու չի հասել, հուսով եմ չի էլ հասնի, որովհետև ամեն դեպքում չափի զգացողությունը լավ բան է, էլի, բայց այդ ամեն ինչ արդյունքում ես այսօր սովորել եմ մաքսիմալ ճիշտ ռենտգեն անել են մարդկանց, որոնց հետ ես պատրաստվում եմ ապագայում աշխատել, այսինքն շփվել ինչ-որ իրավիճակներում, հասկանալու համար կկարողանամ համագործակցել, թե ոչ, ավելի վաղ տարիքում միանշանակ սա չէի կարող, որովհետև չկա փորձը, չկա այդ ֆիլտրելու զգացողությունը, եւ դու մինչեւ չես շփվում, չես աշխատում, իրավիճակի մեջ չես լինում, չես հասկանում այդքանը, բայց արդեն ավելի էսպես в определённом возрасте, ha, կոպիտ ասված, դու ավելի շուտ ես կարողանում ուղակի կողմնորոշվել։ Դա կյանքի փորձն է փաստացի։ Այո, ավելի։ Հավատարմություն։ Եթե խոսենք այս թեմայի մասին, այս թեմայի շուրջ եւ պրոֆեսիոնալ գործունեությունը ես նկատի ունեմ անշուշտ, դու հավատարիմ ես կոնտրած ոչին։ Արդեն քանի տարի։ Այո։ Ահա։ Ապշելիկ։ Ո՞նց է հաջողվում։ Գիտես, այնքան հետաքրքիր է, Դավիթ, այս թեմայի հետ կապված այնքան ոլորտի ներկայացուցիչներ եւ ռեստորանը, որտեղ ռեստորանը բոլորովին այլ աշխարհ է, դու ինձ լավ գիտես, եւ բացարձակ չունենալով ցանկություն, ու ես չունեմ նաեւ այդ բարոյական իրավունքը որևէ մեկին վիրավորելու, բայց ռեստորանային երկիչների մի շերտ կա, իհարկե ոչ բոլորը, ովքեր ումը որ ճանաչում եմ կամ բախվել եմ այդ մթնոլորտում, չգիտես ինչի անընդհատ ու անընդմեջ ինձ փորձում էին համոզել, որ եթե դու ուզում ես ունենալ փող, դու պետք է երկես ռաբիզ։ Ահա։ Դա այդպես է։ Ես չեմ հասկանում ինչու, բայց ասում եմ այդպես։ Գուցե դա ճիշտ է, ես չեմ կարող շղթել, որովհետև այո, կա այդպիսի բան, բայց դա փաթաթել մի մարդու պարանոցին, որը մաքսիմալ չկա այդ աշխարհում, ես միշտ ասում եմ, ռաբիզ երաժշտությունը եւս պետք է ունենաս տաղանդ, ճիշտ մատուցելու։ Դա եւս ժանր է, որը պահանջում է կոնկրետ այդ երգիչներին ու այո երաժիշտներին։ Երաժիշտ կա, որը երբեք չի կարող նվագել ռաբիզ, ինքը չի զգում դա։ Սա քննադատություն չի, սա ես չեմ զգում այդ երաժշտությունը։ Կոնա չէ եւս։ Իսկ եթե դու չես զգում, ինչպես կարող ես անել, հա։ Ու այս ֆոնին ես միշտ բացատրում եի, որ շատ շնորհակալություն խորհուրդների համար, բայց նախ ես լավ գիտեմ երաժշտության մեջ ես ինչ եմ ուզում ասել։ Այստեղ շատ կարևոր է քո ասելիքը։ Եվ յուրաքանչյուր մարդ, արի հասկանանք մի բան, որ որոշում է, ինքն է որոշում, ինքը լինի միայն գումարի պատերի ներսում երկիչ, թե նաև ասելիք ունեցող երկիչ։ Եվ ես միշտ ասում եի այդ մարդկանց, Քարլիցի, դա ձեր ընտրությունն է, ձեր կյանքն է, ոչ մեկ իրավունք չունի ձեզ ինչ որ վատ բան ասելու, բայց մի ձեզ արդարացնելու համար ինչ որ փաստեր բերեք, որ սա է փողը, սա է կյանքը։ Ես այն մարդկանցից եմ, որը վատ գումար հաստատ չի աշխատում Հայաստանի Հանրապետության շրջանակներում, պետք է կարողանալ, գիտես, նաև մի քիչ սուբյեկտիվ դաշտում էլ էլի հասկանալ, դու ինչ ես ուզում ասել, ինչպիսի իրականություն է, եւ այդ իրականության շրջանակներում որ սանդղակում ես դու գտնվում։ Ես այսպիսի շատ փոքրիկ հաշվարկ անելուց հետո հասկացա, որ այո, միշտ կարող ես ավելին, այո, պահեր կան, որ դու երգում ես լայվ, մի քանիսի երգում են ոչ լայվ, բայց իրեն գուցե քեզանից 3 անգամ օրինակն եմ բերում, հա, օրինակյամը ավել են ստանում, բայց ես եմ չէ ընտրել ինքս ես ուին, ես ընտրել եմ ասելիք տալու, զգալու, վերցնելու, ստանալու, գիտես, այնքան հետաքրիր, երեք մենք ֆիլհարմոնիկի տանիքում համերգ ունեինք Բաբաջանյանի խորագրով, երկրորդ անգամ է նույն համերգը տանիքի շրջանակներում, ոչ սրահում, ասեղ գցելու տեղ չկա, այսինքն այս ամենին մենք ունենք նաև այս հանդիսատեսը, ու միանշանակ չի կարելի ասել, որ ցավոք շատերը անտեսում են, իհարկե, ես դրանից եմ նյարդայնանում, որ ժողովրդին դնում են հիմարի տեղ եւ ասում են, որ
ամբողջը սա է պահանջում, մեծամասնությունը սա է, ժողովուրդ չէ, նայած ինչպես է արտիստը դաս ծիրակում։ Ես իմ փորձով ասեմ, որ ամբողջին, երբ որ դու ազնիվ ու լավ բան ես մատուցում, ամբողջը կարող է սիրել ռաբիզ, պարել ռաբիզի տակ, քեֆ անել, իսկ ասո քեֆ չի հայ, ժողովուրդ են, դա բոլորովին այլ հարց է, բայց այդ նույն ամբողջը, գիտես, ես եղել եմ մի քիչ ծավալուն եմ պատասխանում ներողություն, ես եղել եմ աշխատանքային պրոցեսում ռաբիզ մտնոլորտ ունեցող հարսանյաց հանդեսին, ինձ հրավիրել են երգելու Սելին Դիոն, բայց ինձանից առաջ իմ ավակ կոլեգաները 6-8-ին ներկայացնում, չգիտեմ, Սպիտակցի Հայկոյի կամ Թաթուլի երգացանկով cover, այսինքն էս էլ կա, ու ես ուզում եմ, որ հեռուստադիտողները, ովքեր դիտում են, միանշանակ չհամարեն այս երևույթները, այսօր ամեն բան հնարավոր է, շատ բազմաժանր պահանջներ ունի նաև այսօրվա լսարանը, և չմոռանանք, որ յուրաքանչյուր մարդ ունի իր լսարանը, հավատարմության հետ կապված ես չափից շատ սիրում եմ այն երաժշտությունը, որը ես կատարում եմ, որին նվիրված եմ, ու երաժշտությունը երեխայի պես մի բան է, դու չես կարող իրեն դավաճանել, դու կամ այդ երեխան ես ընտրում, կամ չես ընտրում այդ երեխային, հա, դա կամ քոնն է, կամ քոնը չի, այսինքն ես հիմա սևամորթ երեխա, լրիվ սևամորթ չեմ կարող, չէ ունենալ, մաքսիմում կիսով չափ սևամորթ, որովհետև ես սպիտակամ աշկ եմ տնել։ Իսկ հետաքրքրություն չկա փորձել սեփական ուժերը այլ ժանրում եւս։ Ինչ ժանրում օրինակ։ Որն է ավելի մոտ քեզ։ Օրինակ սա երգեցիր, հասկացար, որ արդեն ոչ թե սպառել ես քեզ, այլ ինչ-որ նոր բան ես բացել, որտեղ արտիստիկ։ Ես բոլորովին, այո, վերջերս ինձ փորձում եմ շատ գոսպելի մեջ, փորձեր եմ անում եւ դասականի մեջ։ Չեմ ասում, ուզում եմ դառնալ դասական երգչուհի, բայց քո մասին Վիկիպեդիայում գրված է օպերնայ պիվիցը։ Պատրաստություն դարձրել ես։ Օպերնայ պիվիցը Սյուզանա Մելքոնյան կա իրականում։ Երևի այդպես։ Չէ, բայց քո նկարագիրն էր ամբողջությամբ։ Ես էլ ուշադրություն դարձրել եմ։ Երևի ինչ-որ սխալ մնքի էր, որովհետև այո, կա օպերային երգչուհի նույն անուն ազգանով, իսկ առհասարակ Դավիթ ջան, ես սիրում եմ, որ մարդը եթե ինչ որ մեկի հետ անգամ ընկերություն է անում, չգիտեմ, կապվում է, կյանքն է կապում, հավատարիմ լինել նախինքդ քո առաջ, երկրորդը այն մարդկանց, այն լսարանի, եթե գործից ենք խոսում, գործընկերների, ում հետ դու աշխատում ես, ում հետ դու ապրում ես, այսինքն այստեղ նորից պտտվեցինք, եկանք այն ազնվությանը, ինչպես որ ասում էր իմ վարպետը։ Այո, հիմքում դա է։ Ես չեմ ուզում պաթետիկ հիմա հնչի, հավատարմությունը բութ, այն է ինչը, որ չէ, փորձում եմ լինել հավատարիմ, ես իսկապես նվիրվող մարդ եմ, էլի այդ եղջուր, ծայրահեղությունից ծայրահեղություն, բայց եթե սիրտս կոտրվեց, ես չեմ կարողանում վերադառնալ։ Ես միշտ ասում եմ, հայլին երբ կոտրվում է, դու կարող ես իրեն վերականգնել, բայց այդ գծերը չեն վերականգնում, ես այդ գծերի մեթոդը չեմ սիրում, չեմ ընդունում և չեմ նախընտրում։ Եվ վերջապես, եթե մենք խոսում ենք հիմա տարբեր ժանրերի երաժշտության մասին, որոնք այսօր ցավոք մեկտեղված են մեկ հրապարակում, դա ռեստորանի հրապարակն է, վերջին իրադարձություններից ելնելով, չէ, այդ COVID-ն էր, որը նպաստեց դրան, որ այսօր մեծ համերգային գործունեությունները շատ սահմանափակվել են, կբացվի ընթացքում, հարցը դա չէ, բայց քիչ-քիչ կա առաջընթացը, արտիստները պետք է բնականաբար հանդես գան տարբեր բեմերում, տարբեր երկրներում, որտեվ դա էլ է շատ մեծ փորձ, դու շատ լավ գիտես դրա մասին, այո, ինչի մասին եմ ես հիմա այս պահին խոսում, բայց այստեղ մի հետաքրքիր բան կա, որ ես հպարտությամբ պիտի ասեմ, որ դու ճաշակ ես ձևավորում։ Շնորհակալ։ Եվ բացարձակ նշանակություն չունի, դու ինչ բեմ ես բարձրանում, դա թատրոնի բեմ է, օպերայի բեմ է, էստրադային բեմ է, չգիտեմ, կինոյի բեմ է, ռեստորանի բեմ է, այդ ճաշակ ձևավորելը մասնավորապես ինձ համար, ինպես մտածողների համար շատ մեծ նշանակություն ունի։ Շնորհակալ եմ, Դավիթ։ Ու ես տեսել եմ, թե ինչպես է մեր հասարակությունը, մեր ժողովուրդը, որը թվացյալ 6-8-երի տակ է պարում, թվացյալ ոգևորությամբ ձայնակցում քեզ։ Այո։ Այո։ Հավասար քեզ երգում, ուրախանում եւ այնպիսի տպավորություն է, որ նրանք կերպարանափոխում են, այսինքն էլի գալիս են այն կետին, որ եթե ճաշակով բան ես մատուցում եւ ազնիվ։ Եվ ազնիվ։ Մարդը ընդունում եւ սիրում է եւ ըստ արժանավույնի պատասխանում։ Այո, կա այդպիսի բան։ Չտանեմ
Տարվա բոլոր եղանակներին հրավիրում ենք ձեզ Գարիկի մոտ։ Հարմարավետ և շքեղ առանձնատաներ նախատեսված մինչև 20 հոգու համար։ Ստուգեք առաջիկա հասանելի օրերը, այցելելով garikimot.com։ Տեղերն ամրագրեք նախապես։ Լիարժեք հանգիստ բնության գրկում։ Գարիկի մոտ, արժանացեք արքայական հանգստի։ Սուզյան, յուս հարցը խնդրեմ։ Էլի ես կողմի։ Օօ։ Ապա, ապա։ Էս ինչ չեմ մորանա։ Այո, ինչ ես ընկալում չեմ մորանա ասելով։ Գիտես, ես չգիտեմ մի քանի տարի հետո օրինակ ինչպես կպատասխանեմ այս հարցին ու ինչպես կպատասխանեի մի քանի տարի առաջ, բայց այս դեպքում առաջին բանը, որ մտքիս եկավ, չեմ մոռանա, երբ որ այ հիմա հուզվում եմ, գիտես, որ Բասկովա ասեց, «Պակաժիտե նամ ռեզուլտատը, ես չեմ մոռանա», իմ սիրտը այնպես էր խփում, ես ֆիլմի կադրի պես հիշում եմ, Լազրևն էր, ես էի կանգնած, ինձ հետ մրցող աղջիկներ, իր կողքին Բասկովն էր, իմ սիրտը այնպես էր խփում, այդ զգեստը այսպես դուրս էր գալիս, ես այդ պահը, թե ինչպես անցավ, ինչպես այդ գավաթը ինձ տվեցին, ես երբեք այդ վարկյանները չեմ մոռանա, այ գիտես, հիմա ամբողջ մարմնով փշակաղվեցի, խոսքը նոկավ սիվ մեստի մրցույթի մասին է, որին դեռ կանրադառնանք, այդ վարկյանները, որ ասվեց «Պակաժիտե նամ ռեզուլտատը», դե այնտեղ շատ մեծ լեգերով, էկրաններով իմ նկարը, ինձ հետ մրցող աղջկա նկար ու բալերը պիտի տակը գրվի, ես չեմ նայել այդ բալերին, ես ծափերից եմ հասկացել, որ ես եմ, ու դրա համար եթե կհիշես, ես այսպես կքանիստ արեցի, հետո նոր նայեցի էկրանին, հասկանալով, որ չէ, ես եմ հաղթել, այս պայդրությամբ ոչ մի բան երևի ինձ այդքան չեմ մոռանայի տակ չի գցում, ինչքան որ ես տեսարանը։ Այնքան լուսավոր մարդ ես ու կերպար, որ հետաքրքիր է, չէ, ես ճիշտ ասած չեմ մոռանա հարցը պատրաստելիս, իհարկե մյուս կողմել եմ դիտարկել, կային արդյոք կամ կան արդյոք երևույթներ քո կյանքում բացասական, որոնք դու չես ներում և չես մոռանում մինչև օրս։ Գիտես, հետևյալ երևույթ, երբ որ դու նախ ուզում եմ այս թեմայի հետ ասել մի բան, ես ամեն մարդու չեմ համարում արժանի իմ տուն տանելու և իմ տանը կերակրելու, այսինքն այդ հայկական օջախ ծանոթացնելու իմ ընտանիքին, անձնականի մասին չխոսք, ընդհանուր երևույթը ինքեր կլինի, անձնական կլինի, ես երբեք չեմ ներում, երբ որ իմ տված հացի մեջ թքում են, ինձ այդպես չեմ դասել։ Այսինքն բաց սրտով դիմացինին ընդունում ես և նա եղել են դեպքեր, որ մարդ, ով մտել է իմ տուն, կերել է, հա, իմ տատիկի, իմ մայրիկի դրած հացը հայկական, այդպես սեղանից, հայկական մթնոլորտով ու այդ ընտանեկան ջերմությունից հետո շատ կարևոր դրվագներում ես հասկացել եմ, որ այս մարդը ոտքից գլուխ ֆեյքեր ու ես չպիտի իրեն իմ տուն տանեի։ Այսինքն չարախոսել է, դավաճանել է, նեղություն է արել, գործի մեջ, պահվածքի մեջ, քեզ վերաբերվելու մեջ, ի վերջո ես համոզվել եմ ու ես վերջերս այդ թեմայի հետ կապված, այդ որ քիչ առաջ ասում էի բնության գրկում եւ այլն, անընդհատ մտքեր են գալիս թացը չորից ատելու, հին, նոր, որ այսպես ամփոփում եմ ինքս ինձ համար, իմ կյանքում որոշ դրվագներ, ինձ բռնեցի մի մտքի վրա, որը հետևյալն էր, ես հասկացա մի բան, որ այն ամենը, որը քեզ համար չի, վտանգ է քեզ, թե կլինի ընկեր, իրավիճակ, գործ, Աստված այնքան սիրուն ձևով է հեռացնում քո կյանքից, ու Նուկով սև մեստեից հետո ես իմ աղոտքներում միշտ ասում եմ, շնորհակալություն Տեր Աստված, որ մարդիկ, ովքեր իմը չէին, դու հեռացրեցիր իմ կյանքից, բայց ես իրենց վատը երբեք չեմ ցանկացել, երբեք, երբեք։ Թույլ տուր ավելացնեմ։ Ահա, սիրով։ Շատ հետաքրքիր թեմա ենք հիմա ծավալել, բայց գալիս է կյանքում մի տարիք, երբ անգամ գիտակցելով, որ դիմացինը ֆեյք է, դիմացինը քեզ հետ անկեղծ չէ, բայց անկեղծ խոսքեր է ասում, սենց սիրտը ցույց է տալիս իբրև թե կհանի կդնի սեղանի, բայց նա քեզանից իչոր ակնկալիք ունի, եւ այլն եւ այլն, եւ գալիս է մի տարիք, երբ որ դու համբերատար այդ ամենը տանում ես եւ ոգևորվում ես անգամ այդ ամենից, ինչ տեսնում ես, եւ հոգուդ խորքում
Այնքան բավարարված ես, որ տվյալ անձնավորությունը ջանք է թափում եւ ծառայում է քեզ։ Ես հավատում եմ, ես հավատում եմ, որովհետեւ գործնական աշխարհում ոչ թե կեղծավորություն, այլ որոշակի կետերից ելնելով կան մարդիկ, որոնց տեսակը իմը չէ, բայց ինչ որ համակարգող կերպար է, ու դու ոչ թե կեղծավորություն պիտի անես, այլ ուղղակի լռես այդ պահին, որ քո գործը ուղղակի առաջ գնա, որովհետև կան դեպքեր, կան կադրեր, որոնց չես կարող վերցնել ու հեռացնել քո կյանքից։ Ես դրա մասին ասում եմ, ցանկացած իրավիճակում adekvatությունը պահելը լավ բան է։ Շատերը ասում են մրցավազքը եւ պայքարը ամբողջ կյանքում է։ Ես մի քիչ համաձայն չեմ, որովհետեւ ավելի երիտասարդ տարիքում ես դու պայքարում, այն որ քո ինքնին շանս բաղացնելու նպատակով եւ ինչին դու հասնում ես համապատասխան մի տարիք գոյություն ունի, հետո արդեն կոպիտ ասած կամաց-կամաց դա սպառում ես։ Կամաց-կամաց, բայց դրանից չի հետևում, որ դու նոր բան չես սովորում, դրանից չի հետևում, որ քո կյանքը դադարում է ակտիվ լինել։ Չէ, այն ակտիվ շրջանը, չէ, այն գերլարված շրջանը, երբ որ դու ձեռք ես բերում, հա, գլուխդ պատերով ես տալիս, չգիտեմ, այնտեղ մրցույթներ են, կայացում, հաստատում եւ այլն եւ այլն, եւ համապատասխան այդ շրջանում, եւ դու արդեն ունես մեծ բագաժ ձեռք բերած, չէ, մարդկային ռեսուրսներ, մարդկային տեսակներ, դու դրանց միջոցով արդեն քո ձևավորած, քո ոնց ասեմ, ձեռք բերած ընկերական շրջապատն է, մտերիմ հարազատ մարդիկ են, դու սկսում ես վայելել, որովհետև դու գիտես, որ այդ մարդկանց մեջ fake բառը գոյություն չունի, իսկ եթե նույնիսկ այդ մարդիկ որոշակիորեն քո հանդեպ ինչ-որ սխալ դրսևորում, ցուցաբերեն, դա պահի ազդեցություն է, խորքում ոչ մի մութ բան չկա, ոչ մի կեղտ չկա, տրամադրություն չուներ այդ րոպեն, մատի չոբան չպացրեց երեսիդ, մի թթու խոսք ասեց, բայց դու այդ մարդու տեսակը ճանաչում ես, իհարկե, միանշանա նա հաստատ քո հանդեպ, դե բոլորս էլ կարող ենք բռնկվել, լինել նյարդային, իհարկե, խոսքը սրա մասին չէ, բայց կան դեպքեր կյանքում, որ դու այո պիտի ասես ցտեսություն այդ մարդկանց, ինչից սկսեցինք, չէ, սրվա մեր զրույցի հետաքրքիրը։ Անցնենք առաջ հաջորդ հարցը։ Ես տակից գործ։ Ահա։ Բեկումնային ընթացքիմ ընտանիքում։ Ես որ շատ խնդրեմ, կարելի է ես այս հարցին չպատասխանեմ։ Միանշանակ կարելի է։ Ես որտեվ ընտանիքի հետ կապված ես հիմնականում չեմ խոսում, էլ եթե կարելի։ Ես իրականում այս հարցը վերցրել եմ հենց հարցազրույցներից մեկից։ Քո հարցազրույցներից։ Հա, ու գրակն եմ ընկել, որ մի անգամ տարի առաջ է տեղի ունեցել, ես մտածեցի, գուցե 5 տարի անցել է եւ քո մեջ հասունացել է եւ կուզեիր խոսել։ Գիտես, սենց ասեմ, հետաքրքիր ուղղակի էմոցիոնալ միամտություններ, հետո այնքան ինձ խժռեցին այդ հարցերով, փակել ու փակել եմ այդ թեման, դրա մասը։ Շրջանցեցինք միանշանակ։ Էս երևի չնի։ Չէ, մնում է, հա։ Եվ ինչն է շատ հետաքրքիր, որ վերջին հարցը ամենակարևոր հարցերից մեկն է, որին հաստատ դու սպասել ես։ Օ։ Օ։ It must have been love. Really? Առանց մեկնաբանության։ It must have been love, but it's over now, from the moment we touched. Զգացողությունները։ Oh. Այ քեզ զուգադիպություն, քեզ մոտ հարցազրույցի գալիս, ես անկեղծ եմ ասում, երկար դաթարից հետո ես միացրել եմ ես երկրը։ Քո կատարումը։ Չէ, մեքենայի մեջ հենց Մարիային էի ուզում լսել։ Ու բոլորովին ես շատ վաղուց այս երգը չեմ լսել, արդեն մի քանի ամիս է ու չեմ կատարել, ֆորմատով պայմանավորված, հա, որոշակի ելույթներից ելնելով, ու շատ հետաքրքիր զգատիպություն ստացվեց։ Պատահական ոչինչ չի լինում։ Բոլորովին այլ ձևով էի լսում, ավելի այդ, որ դու քիչ առաջ ասցիր հասունություն, ես արդեն ապրել եմ սա, արդեն ապրել եմ այս երգը, թե որպես երգչուհի, թե հայուհի, ով դրսում պիտի ներկայանար, ու այս երգի մեջ ու ընդհանրապես այս նախադասության մեջ այնքան բան կարելի է տեղավորել։ Սիրուն հավատում ես։ Չէ։ Ինչով է պայմանավորված։ Եթե սերը իրական լինի ու գոյություն ունենա, մարդիկի վերջը չեմ բաժանում, գիտես։ Մարդիկ բաժանվում են, որովհետև մեծ հաշվով
Ոչ թե սերն է կորում, ոչ թե կենցաղն է նրանց ուտում, այլ պարզապես դադարում են իրար կարոտել։ Սա իմ բանաձևն է։ Սովորական է դառնում ամեն ինչ եւ հարաբերությունների մեջ բնավ նշանակություն չունի։ Դրանք ընտանեկան հարաբերություններ են, սիրային հարաբերություններ են, անգյալանում են մարդիկ։ Եվ դա այն աշխատանքն է, որ պետք է անընդհատ կատարվի տղամարդու կողմից, կնոջ կողմից, որ օպեն դադարում է այդ աշխատանքը կատարել, լավ իմաստով աշխատանք հասվածն է։ Ես հասկացա։ Գնում ես տուն, գալիս ես գործից, ասում ես, ոյ, հոգնած եմ, չէ, դա չէ։ Որ օպեն որևիցե մեկը թուլանում է, այդտեղից սկսում է ճակը տալ։ Գիտես նաև ինչով է իմ դեպքում պայմանավորված, ես դեռ այդ խելակորույս սիրուն չեմ հանդիպել ու ինչքան չեմ հանդիպում, դրան զուգահեռ տեսնում եմ վատ օրինակներ կողքից շատ։ Գուցե այս ոլորտից չլինեի, այդքան չհանդիպեի։ Իհարկե ոչ բոլորը միանշանակ, բայց տեսնում եմ հարսանյաց արարողություններ, որ ամեն ինչ կա բացի այդ սիրուց։ Հասկանում ես։ Ժամանակը եկել է, պիտի ամուսնանան։ Այ ապրես։ Ու բոլորովին վերջերս իմ մոտ ընկերուհին ինձ ասեց, քեզ կծեծեմ ես նախադասության, ինքն ինձ այնց մի քիչ մեծ է, ինքն ունի այդ իրավունքը, իմ Նարեն, ու հենց այդ ընկերուհիս միակ վառ օրինակն է ինձ համար, որ ես իր շնորհիվ մի քիչ հավատում եմ սիրուն, որովհետև ինքն եզակի դեպքն է իրականության մեջ, որ բավականին հասուն տարիքում հանդիպեց իր ամուսնուն 32 տարեկանում եւ 35 տարեկանում արդեն ինձ առաջնեկին են սպասում ու այնքան սիրով են իրանք իրար հետ։ Ես միշտ ասում եմ, ժողովուրդ, դուք այս էպոխայից չեք, այսինքն իրենք բացառություն են ինձ սիրում են թե գնահատում են։ Եվ ես այդքան մաքուր զույգ երևի թե իմ կյանքում ինչ որ տրավմա է ստացել, որ սիրուն չես հավատում։ Չէ, ես նորից եմ ասում, տրավմայով չի պայմանավորված, ես ընդհակառակը չեմ հանդիպել, բայց չհանդիպելուն զուգահեռել այնքան բան եմ տեսնում վատ, որ ենթագիտակցությունս ավելի չի հավատում։ Այսինքն բլոկա դրված, հա, կոպիտ ասա, դա գուցե պաշտպանիչ ինչ որ մի բան է։ Կարող է լինել, որովհետև այսօր նաև ալֆոնսներն են շատ, այսօր այդ ստատուսի համար շփվող տղամարդիկ են շատ, վախկոտների գերդաստանից չեմ խոսում, հիմա ես գիտեմ, որ շատ հայ տղամարդիկ գուցե էկրան ուզենան ջարդեն այս ամենը լսելով, բայց այո, կա մի շերտ, որ շատ դասյարակված ու լավ տղամարդիկ են, դրա մասին չի խոսքը, բայց սպառվող տեսակ է այդ լավ տղամարդու մոդելը ինձ համար այսօր։ Ես ոչ հորետես եմ, ոչ ադեկվատ ֆեմինիստկա, ես մարդ եմ, ով շեշտում է, չի հանդիպել ու փոխարենը տեսնում է վատ օրինակներ ու ուզում է հասկանալ ինչ է կատարվում, ավելի շատ չեմ հավատում, քան հավատում եմ։ Ես հիասթափվում եմ վախկոտներից, ովքեր չեն գործում, չեն պայքարում, ովքեր համարում են, որ իրենց տրավմաները ավելի կարևոր են ներողություն, քան աղջկան մի լավ խոսք ասելը։ Ես այս տարիքում 31 տարեկան եմ շուտով դառնում, այսինքն ուժե определённый возраст для этого, да? Կարող եմ փաստել մի բան ու իմ սեռի ներկայացուցիչները ադեկվատ հաստատ ինձ ճիշտ կընկալեն ու կհասկանան, նորմալ կնոջ կողքին, կայացած կնոջ կողքին, ասելիք ունեցող կնոջ կողքին նույն տիպի տղամարդ է պետք, իսկ այդ իմ թվարկած տղամարդ է, այսօր սպառվում է։ Ես գիտեմ, որ շատ տղամարդիկ հիմա էկրաններից են կողմ, կասեն, բա աղջիկների մասին ինչ կասես, սա առանձին թեմա է, մի օր կանդրադառնամ։ Ես սեքսիստ մտքեր չեմ հիմա ասում, ես ուղղակի ծավալվեցի այս քո հարցից ելնելով։ Իրականում ուրիշ հարց է, բայց ընթացքում էսա կբացենք նաև։ Ես աղջիկների մասին ասեմ երկու նախադասությամբ, որովհետև այսօր ես շատ եմ սիրել իմ կյանքում, պետք է ասեմ, այո, բայց այս շրջանում եկավ մի դադար, երբ նույն խնդիրը ինձ մոտ առաջացավ, այդ ֆեյքային վիճակն է, երբ դիմացինը քեզանից ստանալիք եւ ակնկալիք ունի եւ այդ ստանալիք ու ակնկալիքը հաստատվելը չէ։ Հասկացա։ Հաստատ ջերմությունը չէ։ Ես այսօր իմ տարիքում ժպիտով եմ այդ հարցին վերաբերվում եւ ասեմ, պայքարեք, չի քանդանում, այո։ Հետաքրքիր էր, հետաքրքիր տեսակ, եթե ես սրտանց մաղթում եմ քեզ, որ դու քո կյանքում հանդիպես այն ընտրյալին, ով համապատասխան է քեզ։ Շնորհակալ եմ, Դավիթ։ Որի հետ դու փողոցով կքայլես եւ հպարտություն կզգաս, որովհետեւ
Բարի բուն իմաստով, սերը դա անբացատրելի մի զգացողություն է, որ ամբողջությամբ կարող է թեկուս փոքրիկ ակնթարթով, բայց քո կյանքը փոխել, հավատացնում եմ։ Գուցե Աստված առաջ։ Այո, Աստվածի կատարածի։ Շնորհակալ եմ։ Նորից խոսենք Ռոքսեթի երգի մասին։ Իրականում ես ակնկալում եմ այս երգի տակ, այդ երգը քո կարելի ասել մրցույթների գլխավոր երգն է, չէ՞, որը բեկումն այն էր քո կյանքում։ Ուզեմ խոսել մրցույթների մասին առհասարակ։ Եվ ես փոքրիկ շպարգալկա ունեմ այս թուղթը, ինձ մոտ նշված մրցույթները, որոնք նշված են, բայց բնականաբար ավելի շատ մրցույթներ կան. Հայ Սուպերստար, Հայաստանի ձայնը, X-Factor, Դեպի Եվրատեսիլ, Նուկը Վսի Վմեստի։ Եվ պատրաստվելով այս հաղորդմանը և հիշողությունս թարմացնելով, ես բախվեցի բարի բուն իմաստով մի անարդարության։ Ռուսաստանը քեզ պիտի նկատեր։ Երևի դա էլ իմ պահն էր, գիտես, գուցե, չգիտեմ, երևի։ Բոլոր մրցույթներին, որոնց ես հետևեցի, պարկաստով այսօր համացանցի միջոցով, հետ ես տալիս և տեսնում ես, մարդիկ, ովքեր ժյուրիի կազմում նստած էին, իմոցից աղեին առաջացնում։ Ծրագիրը չունի ֆորմա, դրա համար պարզ խոսում եմ, կարող եմ անուններով խոսել։ Մարդիկ, ովքեր խոսելու իրավունք մեծ հաշվով չունեն, որովհետև լինելով խոսակցական ժանրի մասնագետ կամ մասնագետներ, նրանք երկչուհուն դատում են, ինչ-որ կոմենտներ են անում ու ի մեջ ծիծաղ առաջացնում, որովհետև պատրաստի կադրը կանգնած, նրանք են, որ ասում են, ձվի մեջ մազ են մազալիս, ու ինտրամադրությունը բարձրացնում։ Դու անպայման պիտի գնայիր Նուկը Վսի Վմեստի, անպայման այդ 100 հոգին պիտի բարձրանային, անպայման պետք է մի անգամ այդ դահլիճը թրխկար, որ ասեն, օհ, բա մենք դեպի Եվրատեսիլ ունեինք, ինչու միջև հիմա Եվրատեսիլում չես ու փակ Աստծո ես պարագա։ Բայց եթե դու մասնակցել ես այդ մրցույթին, չէ, դու արդեն պատրաստված կայացած մարդ ես եղել։ Հիմա կան մարդիկ, ովքեր կասեն, չէ, մարդ այդ շրջանը պետք է անցնի, այս տարիքում դեռ պատրաստ չէ, խնդիրը դա չէ, հարցը ուրիշ է, ինչու՞ մերոնք չեն նկատում տաղանդներին։ Գիտես, երկար ժամանակ, երբ որ ես բացարձակ չէի խորացել ես մտքով, երբ վերադարձա Հայաստան, մի շրջան ապրում էի Ռուսաստանի Դաշնությունում հասկանալի պատճառներով, բոլոր այն մարդիկ, ում հաղորդման հյուրն էի ես, այս թեմային անդրադառնում էին, ու անգամ ինձ մոտ զարմանք էր առաջանում, բայց կարևորը թողած իմ զգացողություններն եմ ես ուզում ասել, գնահատել, չգնահատել, կարևորը ես հիմա ունեմ այն ինչ, որ ունեմ, ու այն, որ ասում է, ուշ լինի, ուշ լինի։ Ես, եթե իմ կարծիքն ես հարցնում, մի քիչ ավելի կատարողի տեսանկյունից պիտի պատասխանեմ, այդ ամենը պետք էր, որ այս լայնամասշտաբ մրցույթը լիներ։ Իսկ դու չես կարծում, եթե ես Հայաստանում ունենայի Հայաստանի Հանրապետության շրջանակներում միայն լինող պարկ, ես չէի ձգտի դրսին, չէի ձգտի այդ դպրոցին, այդ դա փոքրիկ ինստիտուտ էր ինձ համար մեծ ասելիքով, որը ես անցել եմ։ Ես բացարձակ չեմ փորձում դիվանագիտական պատասխան տալ։ Իրականում մի կողմից ցավալի է, որ թնդած իմ անունը այդ ամենից հետո, բայց ի վերջո ես գնահատում եմ արդյունքը, գիտես, գուցե իմ մասին այսքան չխոսեին, եթե այս երևույթը չլիներ։ Գիտես, շատերը մտածում են, ես ու Էմին թշնամիներ ենք այսօր, բայց բացարձակ չկա այդպիսի բան։ Ես այդ պահը, այդ օրը այնքան սիրուն ձևով 10 տարի արդեն անցել, բաց եմ թողել, ես անցյալում չեմ ապրում, ու իրականում պիտի ասեմ հետևյալը, Էմին ինձ արել է լավություն, որովհետև եթե ես մնայի գալափուլում X-ֆակտորում, ես դրանից անմիջապես հետոյում գտնվող հարթակներում իրավունք նախ չէի ունենա լինելու։ Երկրորդը, այսքան շատ մարդ ինձ չէր ճանաչի այդ դրվագներից հետո։ Երրորդը, ինչ որ տեղ ենթագիտակցորեն ինքը ինձ մոտիվացրել է անելու ավելին։ Ես մի քիչ փորձում եմ ավելի լայն հոգեբանական դաշտից մոտենալ սրան, ու մի առիթով ես շեշտել եմ, որ ես ու Էմին շատ լավ, նորմալ հարաբերությունների մեջ են գտնում,
ավելի շատ մարդիկ ովքեր էկրանից դիտել են, դա մինչև այսօր հիշում են այդ բոլոր դեպքերը, բայց ամեն ինչ ես կյանքում լինում է, ամեն ինչ, ես մեր երկրում տեղի ունեցածից հետո իմ անձնական կյանքի, ստեղծագործական կյանքի, հա, այդ ամենի շուրջ սրա շրջանակներում մտածում եմ, ախր սրանք դրվագներ են, որոնք փոքրիկ, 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 փոքրիկ քայլերով տանում են քեզ դեպի այն մեծը։ Միանշանակ չեմ անի կեղծավորություն և չեմ ասի, որ մի շրջան չի եղել, որ ես ինձ անպեսված չեմ զգացել։ Դու շատ մեծահոգի մարդ ես, հիմա սենց պիտի զուգահեռ անցկացնեմ, չեմ անհատականացնում, ընդհանուր եմ խոսում, այդ էտապը անցել ես, շրջանը անցել ես, գիտես, հիմա նայում ես որպես քո անցած էտապ, որպես անցյալ։ Կա արտահայտություն, ասու դիկտո, ովքեր են դատում, ովքեր են գնահատական տալիս, կայացած մարդուն գնահատական է տալիս մի երկչուհի, որը դեռ կայանալու ճանապարհ ունի, կամ հաղորդավարը պիտի երկչուհուն գնահատի, այսինքն շոուի մեջ հավաքված շոուի ներկայացուցիչներ, դերակատարները քննարկում են երկչուհուն փայլուն ձայնային տվյալներով, փայլուն մտքերով, հա, պլուս մինուս ինչ-որ շարժումը սենց չէր, ես մեկը, դրա համար են այդ մրցույթները, հիմա ես զուգահեռ եմ անցկացնում նույն Ռուսաստանի մրցույթների մեջ, միջև, երբ ներկայացող դեմքը, կոնկուրսանտը, մրցակիցը իր տվյալներով ավելի բարձր է ժյուրի կազմի նստած ցանկացած մեկից, նրանք խոնարհվում են և բարձրաձայնում դրա մասին, ասում են, ես քեզ տալու բան չունեմ, դու ինձ լավն ես, հասկանում ես ուր եմ տանում, բայց թույլ տուր քեզ ասել մի բան, որ իրականում այնտեղ էլ հալած թափած չի, որովհետև երբ ես այդ նույն հարթակում երկու տարի նստած էի արդեն պատին որպես ժյուրի անդամ, ես շատ ավելի վատ բաներ բացահայտեցի ինձ համար, քան որը որ օրինակ մեզ մոտ տեղի ունեն, մեզ մոտ, մենք նորից եմ ասում, սա մի բուր ոլորտ է, շատ բաց ենք ամեն ինչ տեսնում, իսկ այնտեղ բաներ կա, իրենք ունեն կուլտուրա կոծկելու, մենք այսպես շատ պարզ ենք ու պարզ էլ էկրանից ընկող հասկացվում է, իսկ իրենց պարագայում այնքան այսպես գողտրիկ կուլտուրնի ձևով է լինում, որ Հայաստանից դիտող հեռուստադիտողը գուցե հաստատ չի հասկանա, չհասկանա, հավատա, այս բոլորը, բոլորի մասին եթե ես ընդհանրացնեմ, քեզ կասեմ մի բան, ոչինչ իմ կյանքում հենց այնպես չի եղել, ես ինչը որ ունեմ այսօր, ես դա եմ ամենաշատը գնահատում, այսինքն բոլորը կարող են մերժվել, բոլորի առաջ կարող են դռներ փակվել, բայց ես գիտեմ ոչ թե ես սա հնարել եմ, այլ գիտեմ, որ երկչույի չի երկչույի այստեղ կապ չունի, երևույթն եմ նկարագրում, որ ոչ բոլորն են կարողանում այդ ընկնելուց, ցավելուց, հա, ոտքերը ջարդելուց հետո, կոպիտ եմ ասում, վեր կենալ ու կանգնել, այո, ես երբեմն ուժ եմ ստանում ինքս ինձանից, որ ես կարողացել եմ կանգնել, որ ես այսօր լսում եմ շատ լուրջ կարծիքներ Երևանի շատ լուրջ քննադատ երաժիշտների կողմից լավ իմաստով, ովքեր, որոնց դու չես կարող խափել ոչ մի բանով, ովքեր որ տեսել են շատ տարբեր երգչուհիներ իրենց երաժշտական փորձում, և իմ ականջին շատ է գալիս հասնում, որ երբ իմ անունն է հնչեցվում, իրենք շատ օ լրջանում են, այսինքն միթե սա կարևոր չի, ես պիտի, գիտես ինչ, ես պիտի այսօր դնեմ մտածեմ, ես ժամանակին մտածել եմ, արել եմ ծանր ու թեթև, բաներ կա, ես չեմ կարող արտահայտվել, բաներ կա, որ կարող եմ և արտահայտվում եմ, ինձ համար ես կարողացել եմ գտնել ուժ շնորհակալություն հայտնելու անգամ Էմին ու բացրտով, ես չգիտեմ ինքը կհավատա, չի հավատա, դա իր խնդիրն է, բայց բացրտով, երբ որ դու ինչ-որ մի քեզ խանգարող բան կարողանում ես գիտակցական ու հուզական դաշտում գտնել բաց թողնելու համար, այնքան լավ բան է քեզ ետ գալիս, որովհետև այդ վատ մտքերով եթե ես ինձ լցնեմ, պատկերացրու, պարբերաբար մտածեմ, բա ինչու են տեղ գնահատվեցի, այստեղ չէ, այստեղ, իսկ ով ասեց, այստեղ ես այսօր այնքանով եմ գնահատված, Դավիթ, որ
ինչքան կարևոր միջոցառում կա, հնարավորինս դե կան միջոցառումներ, որոնք ձևաչափի խնդիր են, դրա մասին չեմ խոսում։ Բարձր մակարդակի առաջինը զանգարում են ինձ, ու ինձանով չի զբաղվում ցավոք սրտի պրոդյուսեր, ես գրեթե ինքսեմանում ինձ օգնող ընկերների շնորհիվ, կոլեգա։ Բայց Ռուսաստանի շնորհիվ ստացվեց, չէ՞, մեծ հաշվով։ Դե ֆակտո այո, բայց իրականում Ռուսաստանի հարթակը իմն էր, աստղերը այդպես էին դասավորվել, հասկանում ես, ես այս պրիզմայով եմ նայում։ Երկու անուն տամ, շատ ծավալուն թեմա է, ես անուններ տալիս եմ, իմ գործի բնույթն է դա, երկու փայլուն երգչուհիների անուններ պետք է տամ, որոնք ժամանակին ճանաչված չէին, այսօր իհարկե խորովածների մեջ են ու փառք Աստծո։ Սոնա Ռուբենյան, ճանաչում ես Սոնային, նա էլ մրցույթին մասնակցեց, Սոնա ես շատ լավ եմ ճանաչում, փայլուն տվյալներով մի անձնավորություն, փայլուն, ու էլ ինչ-որ ժյուրի կողմից արտահայտություններ, իմ կափարիչը թռել էր, որովհետև էլի պատրաստի մարդ, էլի հայտնվել է մի ասպարեզում, որ հիացմունքից բացի ոչինչ չպտի լիներ, ցավոք սրտի, վերջում մարդը, որը իր մասին կարծիք էր հայտնում, այսօրյա դու ետա, հասկանում ես ու մասին է խոսքը, նորմալ է, նորմալ է, հա։ Բայց ես կյանքում ամեն ինչ հնարավոր է, գիտես, կներես, որ ընդհատում եմ, գուցե կյանքը այնպես լինի, որ մի օր էլ ինձ ու Էմին, օրինակ, ես զուգահեռն եմ տանում, չգիտեմ ինչպես կլինի, մի օր էլ ինձ ու Էմին տեսնեն միասին երգելու, ես ոչինչ չեմ բացառում։ Շատ եղեցիկ դու էդ կլինի։ Ոչ մի բան չեմ բացառում։ Շատ սիրուն կլինի։ Մի քիչ չեմ պատկերացնում Էմին քեզ դասավանդելիս անկեղծացնեմ, բայց դա ոչ ոք սուբյեկտիվ մոտեցում է։ Մյուս անունը տամ, Սրփուկ, ինքնատիպ մի երևույթ, որը նախքան հեռուստատեսությունում իհարկե հայտնվել է, ես այդ մարդուն ճանաչել եմ, մենք միասին աշխատել ենք, լրիվ պատահական հանդիպում է եղել, կորպորատիվ միջոցառում էր, և էլի, այո, և ինչն էր հետաքրքիր, որ դա ավելի միջազգային միջոցառում էր, տարբեր ինչ-որ երկրների ժամանած մարդիկ էին, որոնք մոտենում էին ինձ ու ասում էին, ով է այս հրաշքը, ինչի դուք այս մարդուն Եվրատեսիլ չեք ուղարկում, ասեմ, մենք կզբաղվենք այդ հարցով, ի՞նչ դեմքով եմ ասում, հա, դե ոչ, չեմ ասի առաջին անգամ եմ տեստում մարդուն, ես ինքս եմ շշմած հիացած, պարզ է, շփվեցինք Սրփուկի հետ, հետո շատ-շատ ենք հանդիպել տարբեր բեմահարթակներում, խթիրը դա չէ, հետո հերոստատեսությունը իրեն հրավիրեց, զուգահեռը անցկացնում ես, հասկանում ես, ի՞նչն է ցավս իրականում, տաղանդավոր մարդուն պետք է գնահատել, տաղանդավոր մարդուն պետք է առաջ տանել, անտաղանդներն իրենք իրենց կգնան, իմ դասախոսը, վերջ, այո, հա, եւ ես շատ-շատ եմ ուզում, որ այսօր համացանցի դարում, ովքեր հնարավորություն ունեն գոնե ինքնաարտահայտման ինչ որ կերպ, մանավանդ այսօր հերոստատեսության խոսք այնքան էլ կարևոր չէ, որովհետև հերոստատեսությունը ինքն է մեղավոր, չէ, ինքն է մեղավոր, եւ ռադիոն էլ է ինքը մեղավոր, ես ռադիո եւ TV ոլորտի մարդ եմ դրա մասին ասում, ժամանակին համընթաց պետք է գնալ եւ տաղանդներին նկատել, որովհետեւ այդ տաղանդները վաղեմ այսօր արդեն դառնում են նշանակալի դեմքեր, եւ դու ես TV կախվելու իրենից, որտեւ նա է քեզ դիտող բերելու, փոխկապակցված է ամեն բան այս աշխարհում, նույնը մրցույթները, եթե դու տեսնում ես դիմացին արժանի մեկն է, մի զլացիր, ասա լավը, հիացիր, հպարտացիր։ Մրցույթի մասին է խոսքը, Դավիթ, թույլ տուր ասել մի բան, ես ավելի շատ եմ դրա միջով անցել քո թույլ տվությամբ, իհարկե, հերուստա շոուն ինքը երկի փառատոն չի, ինքը մի Ford Boyard է, որը ունի տարբեր աշխարհն է, չէ՞, ինչպես է Ford Boyard-ում, այսպես մեկը մեկի ետևից դժվար խաղեր, չէ՞, կարողանում ես հաղթահարի ըստ այդ պահի, վարկյանի, ինչպես որ պահանջվում է։ Այդ Կլուչիվոյ բառը շոուն է, եւ բնավ կապ չունի։ Քեզ թվում է, եթե ես Նուկը Սևմեստյում չընտրեի ճիշտ երգեր, խնդրելով, պուպուշ անելով, ամեն ինչ այդքան էլ հեշտ չի եղել, գիտես։ Բնականաբար։ Եթե ես լսեի պրոդյուսերական թիմին, ես կերգեի մաքսիմում Անի Լորակ, եզրափակչում, Անի Լորակ սիրում եմ, գնահատում եմ որպես ռուսական շոուբիզնեսի երգչուհի, հա, որը ունի մոշ։ Հիմա ռուսները կհարցակվեն, ասեն, նա ուկրաինացի է։ Այդ իրենց խնդիրն է, ես Ռուսաստանը վիրեն գիտեմ, բայց Ռոքսետից հետո եզրափակչում երգել Անի Լորակ, ես երբեք, եթե անգամ ես երգել Լորակից լավ,
ես չէի հավաքի անգամ 90 բալ, ուրնած 99 եւ ավելի։ Այսինքն հիմա ինչու եմ այս օրինակը բերում։ Ունենալով արդեն որոշակի փորձ, որ դու քո ամենա մատերիալը պիտի օգտագործես, որովհետեւ հազարու մի հարց կա ձայնը կորցնելուց այդ պահին, նյարդային սպազմա եւ այլն եւ այլն եւ այլն։ Կարողանում ես դուրս գալ դրա տակից, եթե դու մտել ես դրա մեջ, ուրեմն դու պիտի ու պարտավոր ես հանուն քո արդյունքի ու նպատակի այդ ամենի միջից պատվով դուրս գալու։ Ընդունես խաղի կանոնները։ Իհարկե։ Բայց դու ես գիտակցությանը գալիս ես շատ երկար ժամանակ հետո, երբ որ ունենում ես որոշակի փորձ, որովհետև միանգամից մարդը ամենակարողը չէ, ինքը որոշակի ճանապարհ պիտի անցնի։ Դու նշեցիր իմ կոլեգաների անուններ, որոնց հետ մենք աշխատում ենք, հանդիպում ենք ընդհանուր համերգներին, հանդիպում ենք ընդհանուր նկարահանումների ժամանակ, եւ մենք բոլորս միմյանց հետ առանց պաթոսի եմ ասում, շատ հարգալից ենք, շատ ու գնահատում ենք իրար։ Ամեն մեկը իր երանգի, իր ասելիքի, իր գույնի մեջ։ Հավանաբար այն անունները, որոնք ես նշեցի, ամենայն ազնվությամբ ասում եմ, իրենք այսօր ինձ համար հայկական երկարվեստում գեղեցիկ գույներ են։ Իհարկե, միանշանակ։ Եվ հպարտությամբ, այո, այո։ Մանավանդ որ հիմա երկիչների մեծ մասը Լոս Անջելեսում են, այդպես է ստացվել։ Վերջերս Զարային հարցրեցին Բաբայան, չեմ հիշում, ինչ որ դրվագ էր Instagram-ում, այնքան համծիծաղեցի ես էլ և ծիծաղեցի և հետո տխրեցի, հաղորդավարուհին հարցում է, Զարա, ուր է շոու բիզնեսը, Զարան էսպես ծիծաղելով ասում է, Լոսում։ Գիտես, ես ամեն դեպքում իմ սուբյեկտիվ կարծիքն է սա, ոչ մեկ ոչ մեկի իրավունք չունի ոչ թելադրելու, ոչ մեղադրելու, ոչ ուղղորդելու, ամեն մարդ այնքան լավ գիտի իր համար, իր կյանքի համար, ինչն է պետք։ Իհարկե սխալվելով, սխալներն ընդունելով, առաջ գնալով, պրոգրես ունենալով, սա էլ ինդիվիդուալ է։ Ինչ խորհուրդ կտաս նրանց, ովքեր նոր պիտի անցնեն այդ ճանապարհը, նոր պետք է այդ մրցույթային շոուներին մասնակցեն։ Օ, ասեմ, լավ սնվել, մարզվել, որպեսի առողջականը լինի լավ, որովհետև այս բոլոր մրցույթները, եթե մրցույթի մասն է խոսքը, սարսափելի խլում են քո ռեսուրսները ֆիզիկական։ Առաջինը դրան հետևեն։ Երկրորդը ամեն օր մասնագիտական առումով աշխատեն իրենց վրա, սա շատ կարևոր է։ Եվ են մարդիկ, ովքեր չունեն դպրոց, անպայման ունենան այդ դպրոցը, որովհետև կգա մի տարիք, մի կետ, մի վիճակ, փուլ, որտեղ բնությունը իրենց այդքան չի ծառայի, ինչքան որ ավելի երիտասարդ տարիքում։ Եվ ամենան միանշանակ համբերությունը, երբեմն համառություն, երբեմն մարդիկ համբերություն չունենալու պատճառով այնքան արագ են ընկնում ինչ-որ բանի տակ ու ընկնում գետնին ու չեն կարողանում վերականգնվել։ Բարդ է, իրականով շոու բիզնեսի ճանապարհը բարդ է, բայց քաղցր է արդյունքը, երբ որ հասնում։ Իսկական արվեստագետի համար, հա, բայց մի քիչ շոու բիզնեսը արվեստագետ բառը չբռնեց, այս պարագայում ասեմ երկարվեստ։ Եթե իսկապես երկիչը կատարողը ունի ասելիք, կատարողը սիրում է իր աշխատանքը, սիրում է հանդիսատեսին եւ բաց է նոր առաջարկների համար, հետաքրքիր փորձությունների եւ փորձերի համար, եւ բառի բուն իմաստով իր ձեռք բերածը կամ ի վերուստ տրվածը, երկը, երաժշտությունը, ամենը ինչ իր մեջ տանում է արվեստագետը, չէ՞, դա պատկանում է ժողովրդին, նա աշխատում է հանուն ժողովրդի եւ այդ էներգիայի փոխանակումը շատ ճիշտ կատարվի։ Դրանից, երբ որ գիտես, դա ճիշտ է լինում։ Մոտ 3 ամիս առաջ ես ունեցա ելույթ ֆիլհարմոնիկում, ազնավորն էր թեման, իրենք ստիպեցին իրենց ծափերով ու բղավոցներով, որ ես արտասվեմ ելույթիս վերջում։ Երևի դրանից կարևոր ու վեր բան կատարողի համար չկա։ Գնահատականը։ Չկա։ Իրականում։ Հանդիսատեսը, որը ըստ արժանապատվին գնահատում է։ Ու այդ ծափերը երկար ժամանակ իմ ականջներում էին, գլխում էին, ես չէի կարող ընկնել, առանց պաթոսի եմ ասում։ Ավելին ի՞նչ է պետք։ Ոչ մի բան։ Մեկ է խաղաղություն մեր աշխարհին։ Իհարկե։ Սեզանա ջան, անչափ շնորհակալ եմ։ Ես եւս։ Հա, ունեցանք շատ անկեղծ զրույց ըստիս։ Իմ կարծիքով էլ։ Այո։ Շնորհակալություն, որ այսօր գտար Թոուբոյի մեջ այս ժամանակը, եկար եւ առաջին հերթին անկեղծացար եւ իհարկե քո խոսքը, քո արվեստը ներկայացրեցիր նաեւ Լոս Անջելեսաբնակ հայության համար։ Ողջույններս։ Իդեպ իրենք ինձ շատ գրում են, ինչի համար ես շատ շնորհակալ եմ։ Հրաշալի է։
Սյուզաննա Մելքոնյաններ իմ հյուրը, հարգելի բարեկամներ, չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յանի մալիքին և անշուշտ հետևեք ինձ հեռուստատեսությամբ և իհարկե համացանցով։ Կհանդիպենք։ Ուսի ֆիլտր եք։ Չեք ասում։ Իմանում եմ։ Ուղի վրետանում վարումը։ Հա, ճիշտ է։ Ես հետ էի նայում, է։ Հա։ Մենք արսից տեղ եկանք։ Ես հետ էի նայում, ասում էի Տեր Աստված, ես լույսն ա, թե ես ինչ։ Որևէ լրի վայսս թեքվեց, այսին միամույթ անես է։ Հանգիստալի արժեք դարձրեք Գարիկի մոտ, Palm Springs-ի մոտակայքում, Ինդիո քաղաքում։ Ամբողջովին նորոգված, հարմարավետ 3, 5 եւ 6 սենյականոց 5 աստղանի առանձնատներ մինչև 20 հոգու համար։ Բացօթյա կինոթատրոն, լողավազաններ, ջագուզիներ, մաղալներ։ Մոտակայքում լավագույն աուտլետներ եւ կազինոներ։ Դրախտային միջավայր լճի ափին, նավով զբոսնելու հնարավորությամբ ընտանիքների, ընկերների եւ զույգերի համար։ Զանգահարեք նախապես 707 777 77 11 կամ այցելեք garikimot.com Անմոռանալի հանգիստ, միայն ու միայն Garikimot-ը